Ամեն, բարդ տիրոչը, աստված օրհնի քեզ, ով ա դժգով, որ այսօր եկել ա դասի, չկա տենց մարդ, ուվ, ես ինչքան գնում էի դպրոց, դժգո էի վերջի տարիները հիշում եմ, օրերն էին քաշում, թե եփ հապրցնելու դպրոցը, նորմալ ա, բայց այս դպրոցը դժգո հլնելու չի, այս դպրոցը ուրախության դպրոց ա, չէ, ամեն, Փառք Տիրոջը, դրա համար ուրախացի, բայց նենց արա թող կողքինդ էլ ուրախան այդ ժպիտիցդ էլի։ Փառք Աստուն, Փառք ամենակարող Աստուն, ով այսօր կամ ամուսնուն կամ կնոջը ասել, ինչ կլնի, արի այսօր գնանք էլի ընտանիքի մասինը, կա նահագին, Փառք Աստուն, սորով ես բերել, տեսար ինչ եղավ, իմացանք, մենք իմացանք արդեն, Փառք մեր Աստուն, սիրելիներս, այսօր խոսելու ենք Մենք գիտեք, ես տարի հրճակել ենք ընտանիքի տարի, ավելի շատ ուշադրություն դարձնելու ենք ընտանիքին, թե հոգևոր ընտանիքի մասինա խոսքը, թե ֆիզիկական, հա, ես տարի մեր մոտ սենց ընտանիքի տարի է, այսինքն եկեղեցին որպես ընտանիք և քո անձնական ընտանիքը որպես ընտանիք, դրա համար մենք մի երկու ծառայություն ունեցել ենք ընտանիքի հետ կապված, այսօր դաս կունենանք ընտանիքի մասին, մի երկու ծառայություն էլ կունենանք ընտրության մասին, երեխաների հետ կապված որոշ ծառայություններ կունենանք, այսպես ասած ամբողջ տարին ժամանակ առ ժամանակ ելի կանդրադառնանք ընտանիքի թեմային, որովհետև այսօր ամենախ, սենց ասեմ, եթե իմ բանով նայեմ, հա, ասենք, բաժանեմ եկեղեցին ինչ տեղերում այսօր ուժեղ հարցակումների տակ, այդ ֆինանսներն ու ընտանիքն ա, ամենաուժեղ հարցակումները, որ այսօր եկեղեցին ունի ու ցավոք սրտի շատ պարտված մարդիկ կան, դա ֆինանսների ու ընտանիքի մեջ է։ Դրա համար պիտի մի քիչ մենք ինչի մեջ որ խնդիր ունի եկեղեցին, դրա մասին պիտի խոսանք ուժեղանանք։ Բայց ձերը ուղղակի ծրագրի մեջ, դասերի մեջ, անկախ ամենից այն թեման է, որ մենք անցնում ենք, այսօր խոսելու ենք ընտանիքի մասին։ Եթե ստացվի այսօր վերջացնենք, կվերջացնենք, եթե չէ այսօր կխոսանք ընտանիքից, մյուս շաբաթ մյուս դասին կխոսանք ամուսնություն, ընտրություն, այսինքն ոչ թե ամուսնություն, այլ կին, տղամարդ հետ հարաբերություններ եւ այլ երեխաներ։ Գնանք առաջ, քանի որ ժամանակը պետք է ծախո առնենք, եկեք ծախո առնենք։ Ուրեմն, ծննդոց առաջի գլուխ 26 խոսքից կարդամ։ Տեսեք, մենք խոսում ենք ընտանիքի մասին ու որտեղից ենք սկսում։ Ծննդոց առաջի գլխից, տեսեք, Աստծո համար ինչքան կարևոր է ընտանիքի մասին, ընտանիքի, որտեղից սկսեց ընտանիքի մասին Աստված։ Եվ Աստված ասեց, մեր պատկերով, մեր նմանությամբ պես մարդ չինենք, որ իշխեն ծովի ձկների, երկնքի թռչունների, անասունների, բոլոր երկրի վրա և երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Եվ Աստված ստեղծեց մարդը իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու և էգ ստեղծեց նրան, և Աստված օրհնեց նրանց, և Աստված ասեց նրանց. Աճեք, շատացեք, լցրեք երկիրը, տիրեք նրան, իշխեք ծովի ձկների, երկնքի թռչունների վրա և երկրի վրա սողացող բոլոր կենդանիների վրա։ Տեսեք, Աստված իր խոսքի զորությունով կատարյալ, աշխարհում կատարյալ մարդ սարքեց, իր խոսքի զորությունով ստեղծեց, հա, տեսեք, ինչն է հետաքրքիր, ինքը իր խոսքի զորությունով մարդուն ստեղծեց, Հիսուսի զորությունով, և խոսքի զորությունով է վեր ստեղծեց, էլի Հիսուսով, հա, այսինքն ամեն ինչ Հիսուսի մեջ է, գիտեք, անգամ մուսուլմաներն են ընդունում, որ Աստված խոսքով է ստեղծել երկիրը, և խոսքը դա Հիսուսն է, դա Ղուրանում էլ է գրած, պատկերացնում եք,
ու իրան ասում տուպիկա, երբ որ հարցնում ես, ասում ես, եթե խոսքով ա ստեղծել, բա Հիսուսը ո՞նց ա ստեղծված, ոչ էր կարա, ստեղծողը իրան ստեղծեր, ու իրան ասում տուպիկա էլ չեն կարողանում խոսանը, դեղ իրան կանգրում են, իրանց բոլոր դոկտրինաները քանդվում են, հա, որովհետև ոչ մի պատասխան չունեն, իրանց ղուրանումը գրած չեն կարա հերքեն։ Անցնենք առաջ, տեսեք, Աստված հենց ամենասկզբից ասեց, իմ պատկերով, իմ նմանությամբ մարդ ստեղծենք, արու էկ ստեղծենք, եւ այդ պատմությունը ավելի հստակ գրած է երկրորդ գլխում, երկրորդ գլխի 20 խոսքից կկարդամ, եւ ասում է, եւ Ադամը արդեն ստեղծված է, եւ Ադամը բոլոր անասուններին, երկինքի բոլոր թռչուններին եւ դաշտի բոլոր գազաններին անուն դրեց, բայց Ադամին իր նման մի օգնական չգտնվեց։ Եվ Եհովա Աստվածը մի խորքում բերեց Ադամի վրա, եւ նա քնեց, եւ նրա կողի ոսկորից մեկը առավ, նրա տեղը միս լցրեց, եւ Եհովա Աստված այն կողի ոսկորը, որ Ադամից վեր էր առել, մի կին շինեց, նրան բերեց Ադամի մոտ։ Եվ Ադամը ասեց, սա հիմա ոսկորը իմ ոսկորից, մարմինը իմ մարմնից, սրան կկոչեն կին, որովհետեւ սա մարդուց առնվեց, սրա համար մարդը կթողի հայրը մայրը, կհարի իր կնոջը, եւ մեկ մարմին կլինեն։ Մենք այս վերջերս, որ խոսք էի խոսում, ընտանիքից ասեցի, հա, հիմա էլ կկրկնեմ, քանի որ մեր դասի մեջ կարևոր մասը, տեսեք, Աստված Ադամին ճղեց, որ Եվա սարքի, կողի ոսկորը պոկեց, ճղեց Ադամին, չէ, գրած է, որ Ադամին խորքում բերեց ու ճղեց կին սարքեց, բերեց Ադամի մոտ, Ադամը գիտեք ինչ արեց, Ադամը վերականգնվեց այդ ճղվածքը, այդ պատարասկը վերա կանգնեց, ասեց, ես իմ ոսկորից, իմ մարմնից հա, ես իմ կոչվիկին, կմիանա ինձի ու գրածա և մեկ մարմին կլինենք, այսինքն Ադամը վերա կանգնվեց պատարասկը և երկուսով իրար է, դարան մեկ մարմին սրելիս, ինչն էր նպատակը, ինչի Աստված ստեղծեց այդ մարմինը, տեսեք Աստված այդ մարմինը, որը որ կոչվում է ընտանիք, ստեղծել է մինչև եկեղեցին, մինչև բոլոր ցիվիլիզացիաները, մինչև բոլոր գյուտերը, ամեն ինչից առաջ Աստված ընտանիք է ստեղծել։ Դու պատկերացնում ես Աստծո համար ինչքան կարևոր է։ Ու ոչ թե ինչ-որ աննպատակ ստեղծեց, որ տեսնել ինչ է ստացվում։ Տեսեք ինչ պարզ գրած է։ Ծննդոց առաջի գլխում 27 խոսքը ես մի հատ էլ կարդամ, 27-28 խոսքերը։ Ասում է, եւ Աստված մարդը ստեղծեց մարդը իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու եւ էկ ստեղծեց նրան։ Եվ Աստված օրհնեց նրանց, եւ Աստված ասեց նրանց։ Տեսեք, մի քանի բան ասում, աճեք, շատացեք, լցրեք երկիրը, տիրեք երկրին, իշխեք ծովի ձկների և թռչունների վրա, և երկրի վրա սողացող բոլոր կենդանիների վրա։ Տեսեք ինչքան բանա, առաջադրանք տվեց ընտանիքին, աճեք, շատացեք, լցրեք երկիրը, տիրեք երկրին, ձեզնով արեք, և իշխեք բոլոր կենդանիների վրա։ Պատկերացնում եք ինչքան մեծ առաջադրանք էր Աստված դրել Ադամի ու Եվայի վրա, որպես ընտանիք, բայց դուք պատմությունը գիտեք, ես դրան չեմ անդրադառնա, առաջին անգամ ու ոչ վերջին անգամ մարդկությունը Աստծուն քաշեց, ցենց ասեմ, հա, Աստված հույս դրեց մի զույգի վրա ու իրան քաշեցին, պատմությունը գիտեք, որ Եվան իր արինլիքը արեց ու ըտեղից սկսվեց խնդիրները ընտանիքների հետ, ու Աստված մինչև այսօր ընտանիքների հետ խնդիր ունի, իր իմացած, իր ծրագրած ընտանիքը լրիվ ուրիշ է, Աստված չի կարողանում, տեսեք, իրա մեջ չկա այդ զգացումը, օրինակ ինքը չի կարողանում հասկանա մարդը ամուսնու ոնց է դավաճանում, գիտեք ինչի, որովհետև այդ պիղծ զգացումը իրա մեջ չկա, ինքը չի կարողանում պատկերացնել, ես ինչ են անում, ամուսին կինս դարձնում է մի մարմին, օրհնում է, մեկի դերմա դավաճանեցին, ինքը չի կարող հասկանալ, լավ, ոնց կարար, հա, իրա մոտ լրիվ ուրիշ մոդել է ընտանիքի, երկնային օրհնված սուրբ մոդել է, դրա համար մենք այդ մոդելի, այսօր մի քիչ այդ մոդելն ենք ուսումնասիրելու, մենք այդ մոդելին ենք նայելու սիրիս լավ, որովհետև էլի կկրկնեմ, հա, ընտանիքի ամրությունից շատ բան է կախված, թե եկեղեցու ամրությունը, թե ազգի ամրությունը, թե էլ չեմ ասում հոգևոր ընտանիքի ամրությունը, որովհետև եթե մարդը իր ընտանիքում անհավատարիմ է, եթե իր ընտանիքում ճիշտ դիրքում չի, մի մտածի, որ հոգևոր ընտանիքում ուղիղ ճիշտ դիրքում ալինելու, ամեն ինչ սկսում է քոտնից, կարող ես գրել ընտանիք,
Կսկսում ենք դասը, մինչև հիմա հլը խոսում էի պրոստը։ Կարաս գրես ընտանիք, գրի չունեմ, բայց ինձ թվում է ճտտոցի ձենը լսվում է։ Սահմանում, կա, մերսի, վերջում միատ շոկոլադ կարնեք Քրիստիկին, բոլորով իրարեց սիրելներս, որ ծանր չնստի ինչ-որ մեկի վրա։ Սահմանում, ընտանիքը, դա մեկ տղամարդու և մեկ կնոջ միություն է, ընտանիքը, դա մեկ տղամարդու և մեկ կնոջ միություն է, համատեղ կյանքի համար։ Սիմիա էտը սայուս ադնովո մուշինի ի ադնոյի ժենշինի դլյասավ մեսնե ժիզնի։ Ընտանիքը դա մեկ տղամարդու մեկ կնոջ միություն է համատեղ կյանքի համար, հաստատված մարդկանց և Աստծո առաջ։ Պատվիրզյոնի պիրիտ լուծմի ի պիրիտ բոգըմ։ Հաստատված մարդկանց և Աստծո առաջ, որը հետագայում կարող է համալրվել երեխաներով։ Հայերի մոտ մեկիչ այդ խնդիրը կա, հանգարց, որ երեխա չկա, ասմեն այդ ընտանիք չի։ Ուրեմ ընտանիքը, դա մեկ տղամարդու մեկ կնոջ միություն է, համատեղ կյանքի համար, հաստատված մարդկանց և Աստծո առաջ, որը հետագայում կարող է համալրվել երեխաներով։ Հիմա տեսեք, մի քանի շեշտեր կա, հա մեջը, մեկ տղամարդու, մեկ կնոջ։ Այսինքն պարզը, հա, ուրիշ միություն ընտանիք չի կոչվում։ Շարունակության մեջ, հաստատված մարդկանց և Աստծո առաջ։ Այսինքն շատ կարևոր է, որ ընտանիքը, երբ որ որոշումը ամուսնություն անի, հաստատվի մարդկանց և Աստծո առաջ։ Դա, Աստծո առաջ, դա, երբ որ եկեղեցում օրհնում են, մարդկանց առաջ, երբ որ մարդիկ զակսում օրհնվում են։ Հիմա, տեսեք, այսպիսի մի խնդիր կա, ինչպիսին է խնդիրը, բացատրեմ հիմա, մենք շատ ենք կանգնում է տուպիկի առաջ, մարդիկ հարցնում են, ինձ հաշատ զանգում են, ասում են, օրինակ մենք եկեղեցով օրհնվել ենք, բայց զաքսով չենք օրհնվել, մենք ընտանիք ենք, ասում են, բախի չեք զաքսով օրհնվել, դե որտեղ էր, որ դուք ընտանիք եք, բա ոնց է, Մարիամն ու Հովսեփը զաքսով չեն օրհնվել, օրինակի համար, միանգամից մարդիկ ասում են, կամ օրինակ, եթե դուք չգիտեք հիմիկվա ժողովի մենք, մեր տարիքի մա, այսինքն մեր սերունդը չգիտի, բայց 100 տարի առաջ ձակս հասկացություն չկար։ 100 տարի առաջ այդ կոմունիստները հորինեցին այդ հասկացությունը, գիտեք ոնց էր արվում, օրինակ Եվրոպայում, Ամերիկայում տենց անցնում է, մարդիկ գնում էին եկեղեցի, քահանան օրհնում էր ու թուղթ էր տալի, որ իրանք ամուսիններ են, այդ թուղթը ձակսի թուղթն էր, քանի որ սովետական միությունը քահանա հասկացություն ուզում էր սպաներ, հորինեց ձակս։ Եվ ինչ տեղի ունեցավ, մարդիկ օրհնում էին եկեղեցում, մի հատ էլ գնում են ձակսում, որ օրինական պետական թուղթ ստանան։ Մենք հիմա որ օրհնում ենք, մարդկանց սերտիֆիկատ ենք տալիս, հա, բայց այդ սերտիֆիկատը պետության առաջ չի անցնում, Ամերիկայում անցնում է, Եվրոպայում շատ տեղերում անցնում է, ստեղ չի անցնում, որովհետև ստեղ պետքա ձակսի թուղթ լինի, որ երևա, որ դու ամուսիններ եք։ Դրա համար սովետական միության տարածքում, հին նախկին, այսինքն ես մեր երկրներում, եթե ամուսնանում ես, պիտի ձակսի թուղթ ունենաս, որպեսզի դա օրինական լինի։ Դրա համար մենք մոր մարդիկ ասում են, ուզում ենք գանք եկեղեցում պսակատրություն անենք, ասում ենք ձակսի թուղթ ունեք, ասում են չէ, ասում ենք ձակսի թուղթը բերեք, նոր անենք, որ օրինական լինի։ Որովհետև դու պետության ու հոգևոր աշխարի առաջ պիտի լինես հաստատված ընտանիք, դա քո օրհնության սկիզբն է, սիրելիս։ Դրա համար այս բանաձևը այսպես է, եւ մարդկանց եւ Աստծո առաջ, որը հետագայում կարող է համալրվել երեխաներով։ Տեսեք, ինչի եմ ես հենց հատուկ գրել, մի քիչ ոչ հայկական պրովոկացիոն սահմանում եմ դրել, որովհետև հայկական ճշմարանի մեջ, իրականության մեջ մեկ-մեկ մտածում են, դա ընտանիքը ամուսիններ, երեխաները։ Երեխաները ընտանիքի հետագան են, համալրումն են, օրհնությունն են, ուրախությունն են, ինչ ուզում ես ասա, բայց ընտանիք կազմվում է, երբ որ երկու հոգի իրար հետ գնում են քահանայի մոտ կամ ձակս։
երբ որ երկուսը որոշում են համատեղ կյանք անել, այս է ընտանիքը սիրելիս։ Մնացածը իհարկե մենք բոլոր ամուսնացողները սպասում են, որ երեխաներ կունենան, կորշնվեն, բայց եթե երեխա չկա, դա չի նշանակում, այդ ընտանիքը ինչ որ լիարժեք ընտանիք չի։ Որովհետև վերջի հաշվով այդ երեխաները գալիս են ու գնում են, ընտանիքը մնում է։ Ամուսնանում են, երկու երեխա են ունենում, երեք երեխա են ունենում, տարիների ընթացքում երեք երեխան ամուսնանում գնում են իրանց համար ընտանիք կազմում, ընտանիքը մեկը մնում է։ Այսինքն ընտանիքը կին և տղամարդ միությունն է, սիրելիներս, հա։ Եվ մի կարևոր բան, ընտանիք չի նշանակում միասին ապրող մարդիկ, այլ մեկը մյուսի համար ապրող մարդիկ։ Ընտանիք ձևակերպումը ինքը իրանով հենց այդ է պահանջում։ Ոչ թե համատեղ ապրող միմյանց հետ ապրող մարդիկ, այլ մեկը մյուսի համար ապրող մարդիկ։ Ինչ շատ են գրում մարդիկ, որ տարբեր սենյակներում են անգամ քնում, իրար հետ չեն խոսում, սառնարանում ամեն մեկը իր բաժինը ունի, ամեն մեկը իր ժամինը հաց ուտում, որ իրար չտեսնեն, դա ընտանիք չի։ Ուզում է զաքսի թուղթ ունենան, ուզում է քահանայից օրհնություն ունենան։ Ընտանիք նշանակում է մարդիկ, ովքեր միմյանց համար են ապրում, սիրելիներս։ Որովհետև տեսեք, վերջի ժամանակներս ամբողջ հարցակումները սենց սատանան բերել է ընտանիք քանդելու վրա, ամեն ինչ անում է, որ ընտանիքները քանդի։ Ընենց ինչ ասես կհորինի, մենակ ընտանիքներում լինի չլինի խաղաղություն, ընտանիքներում կռիվ, բաժանություն, տեսավ այդ քիչա հիմա էլ վերջի ժամանակներս արդեն նենց է արել, որ նորմալ ընտանիքի անունը գիտեք ինչ են դրել, էլ չեն ասում ճիշտ ընտանիք, մաքուր ընտանիք, նորմալ ընտանիք, ասում են տրադիցիոն ընտանիք, այսինքն հետադիմական, հին, մոդայից անցած, տրադիցիոն ընտանիք է ինքը։ Հիմա գիտեք ինչ, այնքան շատացել ընտանիքների տեսակը, մի քանի ծնողով ընտանիք, երկու պապայով ընտանիք, կամ երկու մամայով ընտանիք, ինչ ասես կա, այնքան խառնվել, այնքան աշխարհը պղծվել, որ մեր իսկական սուրբ գրային ընտանիքը արդեն ինքը դաժե դարել է հետադիմական։ Բայց մենք աստվածաշնչով սիրելիներս, մենք ունենք մենակ մի մոդել։ Մենք ունենք մի մոդել ընտանիքի, մեկ տղամարդ, մեկ կին։ Մենք ուրիշ ընտանիք չենք ընդունում։ Հաստատված մարդկանց Աստծո առաջ, որովհետև հիմա շատ ընդունված է նաև, ասում են, քաղաքացիական ամուսնություն, ոլորտը լսել եք, շատերդ գիտեք, շատերդ կարող է դրա մեջ եղել եք։ Իրար հետ լավ ենք, հա ապրում ենք, հետո չբռնենք ամուսնանանք, թե պետք չի։ Չէ, լավ։ Սա չի կարելի, սա Աստծո առաջ շատ սխալ բան է։ Աստված տալիս է մենակ մի մոդել, մի մարդ, մի կին, որոնք իրանց որոշումը հաստատել են, թե Աստծո, թե մարդկանց առաջ, սիրելիներս, ամեն։ Գիտեք, հնում ենքան հեշտ էր ընտանիքը, ամեն ինչ իր տեղում էր, իր հեշտ ամուսնանում էին, ոչ մեկ հարցեր չէր առաջանում, օրինակ, ասենք Աշոտի մոտ չէր առաջանում հարց, հարևանի աղջիկ Մարինեի հետ ամուսնանա, թե հարևանի տղա Հակոբի։ Հասկանում եք, այդ հարցը չէր առաջանում, ինքը գիտեր, որ հարևանի տնից մենակ Մարինեին պիտի նայի։ Հա, հիմա որ ինքը իրանց մանկապարտեզում ասում են, հիմա դու Մարինեին ես նայում, թե Հակոբին։ Լավ մտածի, բայց կարող է Հակոբը ավելի սիրուն է, դուրեկան է ավելի։ Հիմա մանկապարտեզում Եվրոպայում մարդուն արդեն համոզում են, որ Հակոբն է լավ, ոչ թե Մարինեն։ Հասկանում եք, աշխարհը այդքան, հենում այնքան լավ էր, գիտեր, ես կոնկրետ իրան պիտի համանես, գնացիր իրանց տուն, հորը մորը ասում էր, ձեր աղջիկ մեր տուն, գալիս էին, տորագրում էին երկու բան, գալիս էին, տանում էր տուն, պրծավ ես էր, աղջիկն է գալիս էր տուն, արդեն գիտեր, ոչ տելևիզորով ուրիշ տեղը կինայել կա, ոչ Ադնակլասնիկով իրա դասարանցին գրել կա հին, որ խառնվի ընտանիք իրար, հանկիստ անշարժ ապրում էին, բայց այսօր ունենք մի հատ դաժան իրականություն, սատանան ամեն կողմից խփում է, որ քանդի ընտանիքները։ Այսօրվա երիտասարդությունն էլ նայում է եվրոպական, ամերիկյան, ռուսական բլոգերներին, որոնք հիմնականում պղծություն են սովորացնում ու գնում է իրանց հետևից, գիտի դա է ընտանիքը, գիտի դա է մաքրությունը, գիտի դա է այդ քաղցրությունը, այդ անուշը, որտեղ տեսնում են այն, ինչ որ տեսնում են, դրանով է լցվում են։ Բայց ընտանիքը լրիվ ուրիշ հասկացություն է, ընտանիքը լրիվ թանկ, սուրբ, անարատ տարածք է։ Եթե դու կարնաս ճիշտ ընտանիքի սխեման վերցնես, դու միշտ օրհնված կլինես, դու էլ քո ընտանիքն ես սիրելիս։ Որտեվ ընտանիքը հասարակության հիմքն է, հիմքը քանդվեց, որ այն բան չես կարա կառուցես։
Այսօր ունենք ամուսինների անհավատություն, երեխաների անհնազանդություն, ծնողների անտարբերություն, բացի թողի վարկ ու այլ, էլ չգիտեմ ինչ ասեմ։ Ունենք ինչ որ ունենք, էլի դու երջանիկ ես ինչ որ չափով, որ դու ծնվել ես հայ ազգի մեջ, դեռ մի քիչ հեռու լինելով ցիվիլիզացիայից, մեր ազգը հլը պահել է այն արժեքները, որ Բիբլիայից եկել են։ Պրոստը բախտներս բերել է այդ առումը, որ մի քիչ հեռու ենք եղել Եվրոպայից, մի քիչ էլ ստեղից։ Այդ այն արժեքներ կան, որ ազգեր կան, որ ուղղակի իրանց ոչ շատ արագ առաջ գնալով իրանց արժեքները պահել են։ Ավելին ասեմ քեզ, մենք ավելի արժեքներ ունենք հիմա, քան ստե 2000 տարի առաջ Ռոմեական կայսրությունը։ Այդքան պղծություն որ ընդ է կար, հա, տեսեք կապչունի դարը, երկիրը ինչքան զարգանում է ու Տերը չկա մեջը, այնքան ընտանիքները բղծված են, այլանդակ վիճակա։ Հիշում եք Սոդոմ Գոմորի մեղքը, 3000 տարի, 4000 տարի առաջ էր համարյա, բայց ընդեղ բղծված ընտանե համակարգ էր, այնքան բղծված էր, որ տեսեք հյուր էր եկել երկու հոգի, տղամարդ ամբողջ քաղաքով եկել, ասում էին այդ Հակոբին տվեք մեզ, իրանք էլ Մարինեին չէին նայում, եկել էին Հակոբի հետևից, այն էլ երկու, դրա համար ինչ եղավ, հա, իրանց գլխին։ Լավ, եկեք դաժան բաների չխոսենք այսօր, սկսենք ընտանիքը, որտեղից է սկսում ընտանիքը, առաջին թեման, որ անցնելու են, դա ընտրությունն է, ընտրություն, պրեզիդենտի ընտրությունների մասին չի խոսքը, մենք կանգնենք էլի երկրորդ գլխին, ծննդոս 18 խոսքից, հա, տեսեք, Աստված ասում է մի հատ օգնական շին է իրան հարմար, և բերում է, ինչ անում, բերում է Ադամի մոտ, բայց Ադամն է իրան ընտրում, ոչ թե Աստված է ընտրում, որտև Աստված գրած է բերեց տարբեր կենդանիներ, ես կարդացի, ասում Աստված շատ կենդանիներ բերեց, Ադամը բոլորին անուն դրեց, բայց ոչ մեկ իրան հարմար չէր, ոչ մեկին չընտրեց, իրան ընկեր։ Մենք որ ասում ենք ընկեր, մի քիչ հիմիկվա մարդկության պատկերացումը սխալ է, մի անգամից պատկերացնում են ամուսին, ցենց, հա, վրաս, կենդանիներից ու ընտրելու, հարց է առաջանում մոտները։ Չէ, Աստված ընկեր էր բերում առաջնային Ադամի համար, օգնական մի հատ, ու գրած է ոչ մեկ հարմար չէր Ադամին, և Աստված ստեղծեց Եվային, բերեց, հա, Ադամ, էս մեկը ոնց է, Ադամը նայեց, ասեց, «Էս համին ոսկորն է, համին մարմինն է, էս լրիվ իմն է, ես կընտրեմ իրան»։ Բայց երբ որ խնդիր եկավ, հիշում եք, չէ՞ ինչ արեց Ադամը, երբ որ պտուղը կերել, ասեց, «Քո տված կնիկը համոզեց, որ ուտեմ»։ Այսինքն հայավարի, հա, հենց նեղն ընկավ, շարը գցեց Աստծո վրա, չէ՞ կարար, չէ՞ ապաշխարեր, ինչ որ մի բան ասեր, տեսեք, Աստծո առաջ ամենավտանգավոր բանը, երբ որ դու մեղք ես գործում ու սկսում ես արդարանալ, խորուր չեմ տա քեզ, այս ամենավտանգավոր բանն է, երբ որ մեղք ես գործում Աստծո առաջ, ավելի լավ ապաշխարես, Աստված եկել է, կանգնել է դեմը, ասում է, «Էս ինչ արեցիր»։ Ոչ բան չեմ արել, կոտված կնիկն արել, վրաս, համ այն որ ասում է, «Սլիլ», հա, համ Եվային ծախեց, համ շարը գցեց Աստծո վրա, ես մաքուր տղա եմ, բայց մեկա պատիժը կրեց, որովհետև չարդարացա, ոչ թե ապաշխարեց, ու տեսեք ինքն է ընտրում, ասում է, «Ես էս իմնա»։ Ադամի ընտրություն էր, սիրելիներս, ու ինչ ասում, հարմար օգնական էր, ու սա շատ կարևոր է, տեսեք, ընտրության հարցում դու ընտրում ես Աստված օրհնում է, շատ կարևոր է սա իմանաս, դու ընտրողն ես, Աստված կարա, ասենք գիտի, Վարդուշն ու Կարապետը իդեալական զույգ են, Աստված լավ գիտի, չէ, ինքը կարա հետևից են ձեռներով բզելով, սենց բերի մոտի կասնի, սենց թեթև, բայց որ չերևա ինքը, բերի Վարդուշն ու Կարապետը իրար նայեն, եթե կհավանեն, կհավանեն, չէ, Աստված իրանց հետ, հա, բայց Աստված քո տեղը ընտրություն չի անելու, մինչև Տերը ինձ ցույց չտա, չեմ ամուսնանալու, կարող է տունը մնաս, դու ընտրում ես Աստված օրհնումը, հա, դե ես եմ մարդիկան ասում են, «Դե այնքան չէի ուզում ես»։ Ես այդքան էլ չէի ուզում, ուղղակի որ Տերը որոշել էր, յո,
Տենց, հա։ Գիտեք, այնքան ես այնքան մանիպուլյացիաներ եմ լսել երիտասարդների մեջ, այնքան խոսակցություններ եմ լսել, այդքան աստծով մանիպուլյացիա չկա, ինչքան որ երիտասարդները մանավանդ տղաները մանիպուլյացիան անում, որ աղջիկներին հասնեն։ Այնպես բաներ եմ, այնպես ֆանտաստիկ ճեղքումներ եմ լսել, որ ասելու չի։ Դրա համար խնդրում եմ, աստծու անունից ձեր ռոմանտիկ ցանկությունները, ձեր տեսած երազները աստծու անունից մի տրամադրեք, հա։ Բայց ես իրան երազից տեսել էի, այ ու՞մ մասին այդքան մտածես երազին չտենաս։ Չէ, աստված ինձ երազով ցույց տվեց, հա, անպայման։ Երեք երեկոն էլ հարևան տատին էր ցույց տվել, ուրեմն սյո է, հա։ Չէ, մենք սիրում ենք, ինչ որ մեզ ձեռա տալիս, շարակցենք աստծու վրա, սիրելներս, հա։ Դրա համար աստծով մանիպուլյացիա անել պետք չի։ Հա, որոշ եկեղեցիներում է գիտեք ինչպես է ընտրությունը։ Հովիվը նստում է, ծառայողները նստում են, ասում են՝ լավ։ Մեր Արմեն աղբոր աղջիկը արդեն մեծ է։ Եկեղեցում ունենք 4 հատ լավ եղբայր։ Արսենն է, Նարեկն է, Կարենն է, մեկ է Գևորը։ Որնա հարմար, ուր նստում են երեցներով որոշում են, այդ աղջկան ով կսազի, իրանց կանչում ասում են, մենք որոշել ենք, որ դուք պտի ամուսնանաք իրար հետ, ու դենց էլ ամուսնանում են։ Չկա ընտրություն, որտև իրանք աստծուց մարդիկ են, իրանք որոշել են։ Սենց բաները կատեգորիկ արգելվում է, բոլոր լսողներին էլ է վերաբերվում, կատեգորիկ, եթե հանգարց տենց եք ամուսնացել, ասեմ, ուշը արդեն, բայց ուրիշին տենց խորուրդ չտակ, ուղղակի որ ամուսնացել եք, պիտի դիմանաք, հա։ Իրականում սա շատ վատ բան է։ Ես օրինակ ծանոթ ունեմ, որ գնացել էր Հովիվ մոտ, ասել էր՝ Հովիվ ջան, այս աղջիկը դուրս գալիս է։ Հովիվը զանգել էր աղջիկին, ասել էր՝ այստեղ դուրս գալիս ես, ամուսնացեք։ Այդ աղջիկը պատկերացնում ես, որ քեզ զանգեն, ոչ մեկից խաբար չես։ Հովիվն ասում է, մեկ էլ ու ամուսնացան։ Գիտեք, 10 տարի հետո բաժանվեցին։ Երբ որ խոսում է հետ, ասում է, ախր մենք իրար չենք սիրել։ Ես իրա մանավանդ աղջիկն ասում եմ, ես խաբար չեմ եղել, Հովիվը զանգել է, ասել է՝ պիտի ամուսնանաս, գլուխս քաղ գնացել եմ, ես 10 տարի է դիմանում եմ։ Ու դու հասկանում ես, որ դու բան չունես իրան ասելու, դու չես կարող աստծո խոսքով իրան համոզես, բա դու ուխտ ես, բա դու սենց ես, ուխտի մեջ ես, ես, պիտի դիմանաս, չէ, ուխտ ես, ուրիշ բան է, երեխեք, ուխտի մեջ ես, պիտի պահես այդ ուխտը, այդ մարդը իրա ուխտը չի արել, ուրիշն է իր տեղն այդ ուխտը արել։ Հա, դրա համար պետք չի խառնվել մարդու գործերին, բարեկամ, հարազատ, գործ չունեք, այ մարդ, թողեք թող ինքը ընտրի, հա։ Մեկ-մեկ էլ մարդիկ աստծո հետ աղի բլիթ են խաղում, ին գիտեք, չէ, անհավատների մոտ տենց բան կա, աղի բլիթ են ուտում, շոր, շատ աղի բլիթ է ուտում են, գիշերը քնում են, տենան ով իրանց ջուր կբերի, ուրեմն էլ իրանց սիրածն է, ասեմ, մեկ-մեկ հարևանի տատին ա բերում, տենց դեպքեր լինում ա, հա, բայց մեկ-մեկ քրիստոնյաներ են աստծո հետ աղ ու բլիթ խաղում։ Այսօր գնում եմ եկեղեցի, ով առաջինը ժպտատեսես Տերը օրհնի, քեզ իր հետ եմ ամուսնանալու։ Գիտեք, ծիծաղալու է, բայց ես այնքան դեպքեր գիտեմ։ Իմ ծանոթներից մեկը ասել էր, ով որ մտնել եմ եկեղեցի, ով որ վերարկուս հանի, գասի եղբայրդ ու վերարկուս հանեմ, իր հետ ամուսնանալու եմ։ Ու վաղուց արդեն ամուսնացել է իրանից շատ մեծ մի հատ քուրիկի հետ։ Առանց ոչ մի բանի, չկա սեր, չկա ոչ մի բան, պրոստը աստծու հետ աղի բլիթ է խաղացել։ Աստծու հետ աղի բլիթ չի կարելի խաղալ, սիրելիներս։ Նայում ես, ունես աշկեր, ունես միտք, ընտրություն ուզում ես կայացնես ոչ բարեկամների ասածով, ոչ հարև, բայց հենա նա ինչ խորոտ անուշ աղջիկ է։ Աշկեր ունես, ամեն ինչ ունես, նայ հավանի, հավանեցիր, մոտեցի, կստացվի, ամուսնացի, նույն աղջիկան ա վերաբերվում, բայց մի թող ուրիշը քո տեղը ինչ-որ քայլեր անի, հա։ Լինում է դեպքեր, դա անգամ աղջիկները իրանք են առաջարկություն անում, ու դա նորմալ է։ Այդ մեր հայկական մտածելակերպից պետք է դուրս գալ։ Աղջիկա, միգուցե դուրը տղան գալիս է, կարա ասի, գիտես, դուրս գալիս ես։ Դրա մեջ վատ բան չկա, վատը գիտեք որն է, որը որ եկեղեցում ամենավատն է։ Եկեղեցու երիտասարդության մեջ ամենափիս բանն է, որ տարածված է բոլոր եկեղեցիներում, բոլոր, մեր եկեղեցին բացառություն չի, որ մեկը կիսվում է, տղա աղջիկ կապ չունի, տղա աղջիկ կապ չունի, որ մեկը գալիս է քեզ ասում է, գիտես դուրս գալիս ես, մեկ էլ մի շաբաթ գալիս ես եկեղեցի,
Եթե աղջկան որ մոտեցել է իր աստեր դուրս գալիս էս, իր բոլոր ընկերուիները քեզ նայում են ու քմծիծաղ են տալի։ Մենք գիտենք, հա, չի կարելի, սա անձնական զգացմունք է, այդ զգացմունքների հետ չի կարելի խաղալ։ Հետո գիտեք ինչ է տեղ ունենում, այդ աղջիկը մերժում է, դե տղայա մերժվել է, մանը, Սաղթյանքը մերժված չի մնալու, հա, ինչ է անում, հասկանում է, որ չէ, տարբերակ չունի, մի ամիս հետո ուրիշ աղջիկա է մոտենում, ու այդ աղջիկը գիտեք ինչ է մտածում իր մեջ, հեն ես իր համար երկրորդ տարբերակ եմ խի, ինքնը լա մերժում, ու գիտես հիմա արդեն բոլոր աղջիկները գիտեն, որ այդ տղուն երկու հոգի է մերժե, երրորդ աղջիկան երբ որ մոտենում, արդեն այդ տղու անունը դուս է գալի, որ այս տղեն ոչ մեկի չի սիրում, սաղ հետևից ֆռում է, բայց այդ տղեն ուղղակի աղջիկը ման գալի, փորձում է, մեկը հավանեց մոտենում, զրուցի հասկանա, կարա իր այդ կյանքը կապի թե չէ, ու նորմալ է դա, չես, բոլորը չէ, որ միանգամից առաջի արհեսքից սիրարվում են, մարդիկ կան շփվում են, շփման մեջ են հասկանում, որ էս է իմ կյանքի կեսը, բայց երբ որ կան սխալ խոսակցություններ, դրանք քանդում են ամեն ինչ, դրանք քանդում են մարդու զգացմունքները, հետո գիտեք ինչ է տեղ ունենում, հետո այդ տղեն գնում է ուրիշ եկեղեցուց աղջիկ ուզում, որտեղ իրան ոչ մեկ չի ճանաչում ու չեն ասի, դիոթոկուն արդեն առաջարկություն արել։ Դրա համար էլ շատ կարևոր բա, հա, քեզ եթե մարդը մոտենում առաջարկությունն անում, թող քո մեջ մեռնի դա, թող ոչ մեկ չիմանա, եթե չես ամուսնանալու հետը, եթե ամուսնանալու ես, հետո արդեն կարաս ասես ինքը առաջարկել է, ես էլ ասել եմ, հա, ես արդեն զբաղված եմ։ Բայց եթե չես անելու, տեսեք, սա պարզ հոգևոր էթիկա է, մարդու զգացմունքների հետ չի կարելի խաղալ։ Թող ոչ մեկ չիմանա, փակ տիրոջը, թող ոչ մեկ չիմանա, դու ում ես սիրում, դու էլ մի խոսա կողքերդ, ընկերներիդ մի ասա դու ում ես սիրում, ընկերդ ընկերոջը կասի, ընկեր ընկերուն կասի, ընկերուն ընկերին ընկերոջ ընկերուն կասի, վերջում այդ աղջիկա պապան դա կասի աղջկան ես ինչ գործ ունես, ու դու հասկանում ես, որ մենակ ընկերոջ տեր ասե, քո զգացմունքներով մի կիսվի, եթե խորհուրդի կարիք ունես, գտի մարդ, որ չի տարածի այդ խորհուրդը, եթե չի տարածի, հանգիստ իրան պատմի, բայց աշխատեք ինչքան կարաք ձեր զգացմունքներից, մանավանդ եթե կոնկրետ ոչինչ չկա, մի կիսվեք, եւ ոչ էլ ուրիշներին խորհուրդ տվեք, եկ երկոցում գրած է այսպես, 8:4-ում, երդում եմ տալի ձեզով Երուսաղեմի աղջիկներ, եկ երկոց 8:4, մի զարթնացրեք և մի վերկացրեք իմ սիրուն, մինչև որ ինքը չբարեհաճի։ Տեսեք ինչ է ասում, ասում է, երդում եմ տալի ձեզ, այսինքն իմ ասում է, երդվեք իմ առաջ, որ չեք արթնացնի ինգերուս, մինչև ինքը չբարեհաճի։ Հերիքա բզբզակ թողեք, մենք մեր հարաբերությունները մեզնով անենք, մի արթնացրեք, հա։ Եվ կարևոր մի քանի բան եմ ուզում ասել ընտրության հետ կապված, սա կապված է հենց եկեղեցու խնդիրների, որոնք որ տարիների ընթացքում հավաքվում են ու դուրս են գալի ջրերից։ Տեսեք, ոչ տղան, ոչ աղջիկը մերժելու դեպքում չպիտի նեղանա ոչ աստծուց, ոչ եկեղեցուց, եթե քեզ մոտեցել ես մեկին, ոչ էլ տվյալ անձից, եթե մոտեցել ես մեկին ու քեզ մերժել են, դրա մեջ ոչ աստված է մեղավոր, ոչ եկեղեցին, ոչ էլ քեզ մերժողը, ուղղակի մերժողը գտնում է, որ դու իրանը չես, դա նորմալ է սիրելիս, հա, դա նորմալ է, որ քեզ մերժեն, կարևոր է դու քեզ մերժված չզգաս, նորմալ է, չի կարա, տեսեք, ասենք մի աղջիկա, հիմա այդ աղջիկան 7 հոգի սիրում են, 7-ին էլ չի կարա, չէ, հասի, պատկերացնում եք, ինչ անեն, այդ 7-ը եկեղեցուց նեղանան, աստծուց նեղանան, որ իրանք մերժվել են, չի կարա, չէ, մի աղջիկ մի անգամից 10 տղայի այո ասի, հիմա ասեմ, էլի կասեք ասեց, այդ խնդիրի առաջի անգամ ես հանդիպել եմ, երբ որ իմ բոլոր ընկերները, ծանոթներս մոտիկանում էին Աննայի համար, մենք էլ Աննայի հետ ուղղակի ընկերներ էինք, ընկերություն չէինք անում, բոլորը մոտիկանում էին, ասում են սիրում եմ իրան, մոտիկացել եմ, չէ ասել, է ասում են, բայց բոլորիդ որ հա ասել, այդ աղջիկը ոնց կլներ, հա, մարդիկ, գիտես ինչ, մարդը ինքը մտածում է, եթե եկեղեցում է, ինչ աղոթի կլնի, աղոթումը մոտիկանում են, մի տղա հիշում եմ ասեց, մոտեցել էր Աննան ասել, չէ ասեց,
Ես իր համար 3-օր ծոմեմ, բայց ինձ ասում է չէ։ Այսինքն գիտեք, այնքան հերձեվա կյանք միանգամից կապես, որ մի աղջիկը դուրդ գալիս է, քանի սրան սրա համար մի օր պետք է պահել, սրան 3, սրան 7, որն եմ ընտրում։ Ու գնաց, օրերով ծոմը պահում ես ու գնում ես հասնում ես իրան, կախարդություն է այդ։ Այդ կախարդությունն է, սիրելիներս։ Երբ որ փորձում ես հոգևոր մանիպուլյացիայով հասնես աղջկան, ես Աննայի հետ կապված իմոտ ամենաշատ հումորները Աննայի հետ կապված էր այդ հարցում։ Աննան ստեղ արխային ասեմ, լավ ուշ արդեն սկսել եմ։ Մենք իրար հետ մի ծառայության մեջ էինք ու շատ մոտիկ էինք։ Շատ մոտիկ, բայց ընկերական։ Ու գիտես ինչ, բոլորը գիտեին, որ իմ հետ մոտիկ է, բոլոր ով թեմա ուներ գալիս էր իմ մոտ։ Գորջան, կարող ա մի բան հարցնես։ Ու որ նստում էինք խոսալ, ասում էի, անլավ, սրան խիչ ես սիրում։ Նրան արդեն դարել էի, բան, պա չերեզ էի դարել Աննային։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Այնքան ծիծաղալու էր մարդիկ, գիտեք քանի օքի ինձ մոտեցի, ասել է, Աստված ինձ ասել է, որ ինքը իմ հետ ամուսնանալու։ Քանի օքի ասել, բանը, այսինչ մարդը մարգարյացավ, որ ինքը իմ հետ ամուսնանալու։ Այսինչ երազն եմ տեսել, որ ինքը իմ հետ ամուսնանալու։ Ես էս խելոք նստած եմ։ Հասկանում եք խնդիրը, որ դա չի կարելի մանիպուլյացիա անել Աստծով։ Սա վատ բան է։ Խե մեր վրա օրինակ բերում, որ պարզ օրինակ, որ հասկանաք, էլի դա իրականություն է։ Դա ամեն եկեղեցում է ու շատ է։ Աստծով մանիպուլյացիա անել երբեք չի կարելի։ Աղջիկա, դուրդ գալիս ա, մոտեցի, ասա, դուրս գալիս ես, կարանք ընկերությունը, կարանք ուղղակի հանդիպենք։ Կարանք մեր շփումը ավելի մոտիկ ասնենք։ Հայ աղջիկները միանգամից ասում են չէ, չէ։ Սիրեն, չսիրեն, ասում են չէ։ Հա, մեր հայկական մոդելը, եթե ասես հա, կարող է վատ տպավորություն թողես։ Է մի ասա դու էլ։ Մի ասա արի ընկերություն անենք, որ ինքը ասի չէ։ Ասա կլինի մի քիչ ավելի մոտիկից իրար հետ շփվենք։ Ինձ կոնկրետ ուղղերով հարցեր մի դիր, սենց սուր անկյունով, որ ստիված ինքը քեզ սուր պատասխանի։ Կլորի քարծ, պարտադիր չի, գիտես, կանգնեցես, ես ուզում եմ այդ ընկերություն անեմ, ես քեզ սիրում եմ։ Այդ բարերը մի քիչ էժանանում է, երբ որ ասում ես։ Գիտես, երբ պիտի ասես ես քեզ սիրում եմ, երբ որ 200 անգամ ինքը արդեն տեսել է, որ իրան սիրում ես։ Այդ ժամանակ մի հատ ասում ես ես քեզ ախը շատ եմ քեզ սիրում։ Այնքան բանա փոխվում։ Բայց որ առավոտ երկուն ասում ես քեզ սիրում եմ, ի՞նչ կլինի, չեմ կարող առանց քեզ, չեմ կարող։ Լավ էլի, ասա հա էլի, խնդրում եմ էլի, ախար դու հիմա չգիտես, դու չես պատկերացնում, հաստատ մենք իրան համար ենք, դուրը չես զգում, տաք ես։ Ոչինչ, թող տենց տակտակել ապրի, մի խանգարի այդ մարդուն։ Լավ, եկեք այս հարցի վրա շատ չմնանք, թեմա, որոնք մի քանի խորհուրդ, որ ինչ ընտրություն չանես։ Հիմնական պարզ ասեմ քեզ, ոնց ընտրություն անես։ Դրա համար շատ խորուր պետք չի։ Ուղղակի, երբ որ տեսնում ես մեկին, լինում է դեպքեր միանգամից սիրահարվում ա մարդը։ Լինում է դեպքեր, որ ուղղակի մեկին տեսնում ես ու հասկանում ես սիրահարվեցի, ես ինչա կատարվում հետս։ Նորմալ ա, դա վատ զգացմունք չի։ Կարաս մարդու հետ զրուցես, խոսաս։ Լինում է դեպքեր, որ ոչ մի բան չի եղել, բայց մարդուն տեսնում ես, ուղղակի հավանում ես իր տեսքը։ Մոտեցի առաջարկություն արա շփվելու, ավելի շփում մոտիկ ասնելու։ Եթե զգում ես, որ կարող է միանգամից չի ասի, ինչի՞ չէ, սկսի կամաց-կամաց քայլերովը ցույց տալ։ Պարտադիր չի խոսքեր ասես։ Ու կապչունի դու տղա ես, թե աղջիկ ես։ Աստվածաշնչում տեղ կա, որ հիշում եք, Հերութը գնաց ինքա իրան առաջարկեց Բոոսին, ասեց՝ «Արի ամուսնանանք»։ Ամենամոտիկ ազգականես դու ես։ Հա, այսինքն այդ կարծրատիպերից դուս եկեք։ Եթե ինչ-որ մեկը դուրդ գալիս է, կարաս պարտադի չի գնաս վզից բռնես, ասես ես քեզ սիրում եմ, հասկանում ես, այ խելար։ Չէ, այդ մարդը կփախնի ձեռից հետ։ Կարաս քայլերով, ժեշտերով հասկացնես, որ դու ինքը քո դուրը գալիս ա։ Եթե մարդը քեզ միանգամից ասում ա «Նիետ»։ Հերո մնայ մարդ։ Այս աշխարհում ինչն ա շատ, աղջիկն ու տղեն։ Ինչն ա շատ, այ մարդ, այնքան ընտրությունը մեծ ա, եկեղեցում լիքն են ժողովուրդը։ Մեծ եկեղեցում այդ հարցը ընդհանրապես չկա։ Լիքը համ քուրիկներ կան լավ, համ լավ եղբայրներ կան։ Հիմա գալիս ենք այն հարցին։ Ընտրությունը հեշտ է, ոնց ընտրեսը շատ պարզ է։ Ես հիմա ուզում եմ խոսանք ոնց չընտրես։
Այսինքն սխալ ընտրություն, ինչ չանես, հա? Ում հետ չամուսնանալ, լավ, սենց ասեմ, հա? Սխալ ընտրություն։ Ուրեմն աշխատի, ես կոպիտ տենց եզեր չեմ դնի, որ չասեք, ես ինձ սահմանները դնում, բայց մի բարի տեղը կասեմ աշխատի, ոչ թե կասեմ մի ամուսնացի, կասեմ աշխատի չամուսնանաս, բայց այդի նշանակումա մի ամուսնացի էլի, ուրեմ աշխատի չամուսնանաս անհավատի հետ, աշխատի չամուսնանաս անհավատի հետ. Անգամ եթե ասում է հետո կփոխվեմ։ Եթե մարդը եկեղեցի չի գալիս, հեռու մնա իրանից։ Իմ խորհուրդը քեզ։ Դուք ասես ինչի, այնքան լավն է, այնքան փոփոլ է, հա, ասում են բանի մեջ։ Տեսեք, ես չեմ ուզում վախացնեմ, ես ուզում եմ ձեզ ստատիստիկան ասեմ։ Ինձ գրող, նամակ գրող, ամենաշատ մարդիկ դրանք հավատացյալ քուրիկներն են, որ իրանք իրանց համոզել են, ամուսնացել են անհավատ տղեկի հետ։ 90%-ի կարգավիճակը ձեզ ասեմ այսօրվա օրով։ 10 տարի առաջ ամուսնացել, 20 տարի առաջ, 5 տարի, 3 տարի կապ չունի։ 90%-ի կարգավիճակն եմ ասում քեզ։ Մարդը մանա գալիս պարտադիր։ Մանա գալիս ընկերների հետ հարբած սաղորը ինչ ուզի անի, որտեղ ուզի գնա, որոնք որ Ռուսաստանում են պարտադիր երկրորդ ընտանիք ունեն, մի հատ էլ ռուսից երեխա ունեն, էլ ինչ վատ բան ասեմ, մի մասը նարկամանա, մի մասը խաղամոլա, հազվադեպ ալնում, գիտես, որ մեկ ինձ նամակ գրի, որ մարդը աշխարհի կասի, այնքան լավ համերաշ խախանդ ընտանիք ենք, ամեն ինչ լավ է։ Եթե հանկարծ տենց մի բան էլ գրում են, գիտեք ինչ են գրում։ Բայց կիսուրիս հետ են կապրում, միսս կերելա։ Հա, այսինքն մեկ այդ աշխարհիկ մթնոլորտը ազդեցությունը թողում է տան վրա։ Հա, ես շատ ընկերներ, շատ ծանոթներ ունեմ, շատ մազերը փիտած քուրիկներ եմ ճանաչում, որ իրանք իրանց համոզել են, աշխարհիկ հետ ամուսնացել են։ Դրա համար ուղղակի խնդրում եմ քեզ, եթե չես ուզում հետագայում խնդիրներ շատ ունենաս, մի ամուսնացի աշխարհիկ հետ, կապ չունի տղա ես թե աղջիկ ես։ Եթե եկեղեցուց տղա ես, չես կարողանում կնոջդ բերես, ընկերուդ բերես եկեղեցի, ամուսնությունից հետո բան չի փոխվելու, հազվադեպ ալինում։ Դու կասես, մարդ գիտեմ, որ փոխվել է, գիտեմ, ես էլ գիտեմ, եթե 5 հոգի գիտեմ, որ փոխվել է, 5000 հոգի դրա դիմաց մի անգամ ես գիտեմ, որ չի փոխվել, ավելի վատն է եղել։ Կամ կնոջնա տարի աշխարհ, կամ կինը կիսա հավատացյալ է ինտերնետային ու տառապում է մարդու ձեռը։ Մի քանի հատ աստվածաշունչ ատունը ճղվել, մի քանի աստվածաշունչ իր գլխի վրա ճղվել, հա, տառապում է պրոստը մարդը։ Ծննդոց 24 երկրորդ 2-ից 4 խոսքերում Աբրահամն ասում է, և Աբրահամը ասաց իր ծառային, իր տան երեցին, որ իր բոլոր ունեցվածքի վերակացուն էր, ձեռքդ իմ երանքի տակ դիր, և քեզ երդում եմ տալիս Եհովայով երկնքի Աստծով, երկրի Աստծով, որ իմ որդու համար կինչ առնես քանանացին աղջիկներից, որոնց մեջ ես բնակվում եմ, այլ իմ երկրից իմ ազգականների մոտ գնա, իմ որդու Իսակի համար կին առ։ Ասմա ուրիշ տեղի չառնես, իմոնցից կառնես կին։ Առաջ երկրորդ Կորինթացի 6:14-ում Պողոսը գիտեք ինչ ասում։ 2 Կորինթեզ 6:14, անհավատների հետ այլախառը լծակից մի եղեք, որովհետև ինչ մասնակցություն ունի արդարություն ու անորոշության հետ, ինչ հաղորդություն ունի լույսը խավարի հետ, ինչ միաբանություն ունի Քրիստոսը Բելիարի հետ, կամ ինչ բաժին ունի հավատացյալը անհավատի հետ, կամ ինչ համաձայնություն ունի Աստծո տաճարը կուրքերի հետ, նայեք ոնց ինչերի հետ համատում, անհավատի հետ այլախառը լծակից լինելը, իսկ ընտանիքը դա լուծ է, երկուսով իր հետ վերցնում եք այդ լուծը։ Ասում է, ինչ հավատացել անհավատի Աստծո տունը կուրքերի հետ, դուք կենդանի Աստծո տաճար եք, հետո բացատրում է, որ մեր մասին է խոսքը,
Ինչպես Աստված ասես, թե նրանցում կբնակվեմ, նրանց հետ ման կգամ, նրանց Աստվածը կլնեմ եւ նրանք իմ ժողովուրդը։ Նրա համար նրանց մեջից դուրս գնացեք, բաժանվեք ասմատերը, պիղծ բաների մի դիպչեք։ Բաժանվեք նշանակում առանձնացեք, չի ասում, եթե հիմա դու ամուսնացած ես անհավատի հետ, գնա բաժանվի։ Սրա մասին չի խոսքը։ Եթե ամուսնացած ես արդեն կինդ կամ ամուսինդ անհավատա, ստեղ միակ իրավիճակն է, որ դու քո կանանցի վարկով փրկես իրան, փորձես փրկության բերես։ Ինչքան որ դա կարաս։ Հա, եթե իհարկե հարցեր կան, հետո կանդրադառնանք դրան։ Երրորդ թագավորած Ար 11:1-3 խոսքերն էլ կարա գրեք։ Գիտեք, Սողոմոնը աշխարհի ամենաիմաստուն մարդն էր։ Մեկ-մեկ աղբերներ կան ասում են, ապեր, չմտածեք։ Մի երկու ամսից բերելու եմ եկեղեցի։ Հա, հիմա չեմ ուզում, դե աղջիկա չեմ ուզում նեղացնեմ, մի երկու ամսից բերելու եմ։ Կամ քուրիկներն ասում են, ինքը ինքան լավն է, ինքան փոքր է, ինքան կյանք է, ինքը կգա էլի լավ էլի, ասում ես զգում եմ ինքը գալու է։ Հա, իրանք իրան սկսում են համոզել։ Սողոմոն աշխարհի ամենաիմաստուն մարդն էր, սիրելիս։ Աստվածաշունչն ասում։ Ամենաիմաստուն մարդը Աստված անձամբ իրան երևացել էր երկու անգամ։ Այդ գիտես ինչ նշանակում, որ իր կյանքով Աստուն էր նվիրված։ Իր ուղեղը, ամեն ինչը, սիրտը սաղ Աստուննա, բայց եւ Սողոմոն թագավորը շատ օտարազգի կանայք սիրեց։ Այն ազգերից, որոնց համար Տերը ասել էր Իսրայելի որդկանցը, նրանց մոտ մի մտեք, նրանք էլ ձեր մոտ չմտնեն, որ ձեր սրտերը չդարձնեն իրանց աստվածների հետևից։ Սողոմոնը սիրով նրանց հարեցավ, եւ 700 տիկին կանայք 300 հարճ ուներ, եւ իր կանայք նրա սիրտը դարձրեցին։ Աշխարհի ամենաիմաստուն մարդը ամենահիմար քայլը արեց, որտեղ գրածա գնաց ու սկսեց օտար աստվածների խունկ ծխեր։ 1000 կնիկ ուներ, 3 տարին մի անգամ մի կինը իրան հանդիպում էր։ Պատկերացնում եք, 1000 կին, որ բաժանում ես տանի վրա, 3 տարին մի անգամ էր իր կնոջը տեսնում, ինչ որ մին զուրշիտային, դեֆերիդային եսիմում, հա։ 3 տարին մեկ էր տեսնում, բայց այդ մի հանդիպումը հերիք էր 3 տարին մեկ, որ տվյալ կինը Սողոմոնի սիրտը հերացներ Աստծուց, գնար ուրիշ աստվածներ պաշտեր։ Աշխարհի ամենաիմաստուն մարդը, դրա համար չասես, ես կրոտո եմ, ինձ բան չի լինի, ես ուժեղ եմ, պրոստը հերու մնացեք, հա։ Եթե մարդը քեզ հավանել է, կամ դու ես իրան հավանել, ինքն աղջիկա, տղայա, կապ չունի, ասա արի եկեղեցի ապաշխարի նոր կամ ուսնանանք։ Մենք մի հատ զույգ ունենք, հիմա իրանք, ուրեմն տեսեք, այդ զույգի պատմությունը պատմեմ, որ դուք պատկերացնեք, աղջիկը փողոցով գնում է, մեքենան խփում, գցում է, կիսամեր, կողքի տարածքից մի հատ տղա տեսնում է, գալ իրան վերցնում է, տանում է հիվանդանոց, կյանքը փրկում է, կիսամեր վիճակ, այդ աղջիկը մեր եկեղեցուց, այս տղեն սիրահարվում է այս աղջկան, գնում է մի 15 օր այցելում է հիվանդանոց, սիրահարվում է, բան վերջ է, աղջիկը լավանում է, դուրս է գալի, այս տղեն ասում է արինգերություն անենք, ասում է չէ, իմ սուբյեկտիվ կարծիքով, տեսքով երկուսն էլ սիրուն երեխեք են, բայց այս տղեն շատ ավելի սիրուն է, սենց ասեմ, ոչ թե աղջիկը գեշ, երկուսն էլ սիրուն երեխեք են, բայց տղեն ոնց որ սենց կինոյի մեջի տղայ է լրիվ, ձենը, բանը, խոսալ ասում, վերջը, պատկերացրեք, աղջկա կյանքը փրկել է, ինքը չներ կամ արոնահոսելու էր մերներ, այս մեր քուրիկը ասեց, չեմ ամուսնանալ քո հետ, ի՞նչ անենք, որ կյանքս փրկել ես, դուրս էլ գալիս ես, հա, կգաս եկեղեցի, աստվածաշնչյան դպրոց կնստես, կավարտես, նոր կամուսնանամ, այս տղեն եկավ, ապաշխարեց, նստեց դպրոց, ավարտես, նոր նշանվեցին, հիմա էլ մի քաղաքի եկեղեցու հովիվ են ընտանիքով, հա, Փառք Տիրոջը, տեսեք, դուրդ գալիս ա, ուզում եք ամուսնանալ իրար հետ, ասա ես ա ճանապարհը, կապաշխարես կգաս եկեղեցի, կտեսնեմ, որ դու, ոչ թե ձևական, ես այնքան մարդիկ եմ տեսել, որ երկու անգամ ձևական եկել են, խաբել են կնոջը կամ մարդուն, մինչև ամուսնանալը, ու հետո պրծավ, տարան, իրան էլ տարան, տարան, պրծավ, ձևական չէ, որ ապաշխարության պտուղ տեսնես մեջը։ Հաջորդը, չամուսնանաս անչափահաս տարածքում, տարածքում, չամուսնանաս անչափահաս տարածքում, տարիքում, վայ, ադե ասեք էլի, միա չեք օգնում, տ
տեսեք, ամենաշատ բաժանությունները լինում է անչափահասների ամուսնությունում։ Երբ որ անչափահասները իրար հետ ամուսնանում են, 15, 16, 17, 18 տարեկան երեխեքը հարսանեկի շորից ու հարսանեկից ընկոն բան չեն տենում։ Աղջիկը հարսի շորից ընկոն բան չի տենում։ Ա իրանց մոտ ուրիշ ռոմանտիկա է։ Մեկ երկու տարի հետո, երբ որ կյանքը սկսում է ապտակել, իրանք խառնվում են իրար։ Դրա համար անչափահաս տարիքում լավ չի ամուսնանալ։ Հաջորդը, երրորդը։ Երկրորդ դասամիջոցին դա էլ։ Զանգեց զանգը։ Երրորդը, երկրորդը ասել եմ, չամուսնալակ անավատի է, չամուսնալակ անչափահաս տարիքում։ Երրորդը դասին։ Լավ, մի հատ հարց ունենք, եթե եկեղեցում օրհնված չենք, իսկ ԶԱԿՍ-ի գրանցում ունենք, ինչ պետք է անել։ Ինչ պետք է անել։ Այստեղ մենք շատ զույգեր ունենք, որ այդ կարգավիճակում էին, մենք համարյա ամեն տարի տապանում մեծահասակների ամուսնություն ենք անում, քողերը հագցնում ենք քուրիկների վրա, օրհնում ենք, պսակում ենք, հոգևոր օրհնություն են ստանում։ Հա պետության առաջ ճիշտ դիրք ունես, կարևոր է մի հատ էլ եկեղեցուց, հոգևոր Աստծո առաջ օրհնություն վերցնես։ Դրա համար եթե սենց կարգավիճակում ես, սովետի ժամանակ շատ մարդիկ ուղղակի ԶԱԿՍ էին գնում, ընդհանրապես եկեղեցու մասին չէին հիշում։ Լավ կլինի, այդ մեր միջոցառմանը գրանցվես, քեզ էլ օրհնենք, հանձնենք այն տիրոջը, որին հավատացիր։ Սխալ ընտրություններից էինք մենք խոսում ու հասանք երրորդին, չէ՞։ Մի ամուսնացի մարմնական ցանկություններից ելնելով։ Մի ամուսնացի մարմնական ցանկություններից ելնելով։ Գիտեք, քրիստոնյաների համար մի քիչ անձնական հարցեր է, մի քիչ ուրիշ կարգավիճակում են ու հասկանում է, որ իրան չի կարելի մեղքի մեջ ընկնել, դրա համար ասում է, լավ, մի քիչ շուտ է, մի քիչ չեմ էլ սիրում, բայց դե ինչ անեմ, մեջս մանա ցանկություն կա ու ամուսնանում են, դա շատ սխալ մոտեցում է, սիրելիս։ Հա, որովհետև է ցանկությունը շատ շուտ սարելու է, հետո խնդրի առաջ կանգնես, հասկանաս, որ դուք իրար չեք սիրում։ Դրա համար դրանից ելնելով ամուսնուն մի ամուսնացեք։ Չորրորդը, մի ամուսնացի պրոբլեմից ելնելու համար։ Ինչ ա սա նշանակում, հեսա կբացատրեմ։ Մի ամուսնացի պրոբլեմից ելնելու համար։ Чтобы выйти из проблем, предположим. Ասենք, բա ինչ անեմ, հոտունը չեմ մնա։ Դե արդեն ես իմ քանի տարեկան եմ, հոտունը չեմ մնա, ինչքան սպասեմ։ Կամ էլ մարդիկան ասում են, ես ինձ շատ են գրեմ քուրիկներ, որ եկան ինձ ուզելու, վրաս համաձայնեցի, որովհետև մեր տունը դժողքեր, այնքան որ այդ դժողքից դուս գամ, այն դժողքից դուս եկա, անգամյուս դժողքը։ Այսինքն, տեսեք, ամուսնությունը ինքը խաղու պարչի, ամուսնությունը մի անգամ է ու ընդմիշտ մեր համար, փորձադաշ չի ամուսնությունը, դրա համար դու այդ քայլ անելուց պիտի հասկանաս, էսա ու պրծ, ոչ վրազում ես, ոչ խառնվում ես իրար, ոչ ասում ես մնացի տունը, գիտես, այսօր մեծ օրհնություն է տունը մնալը, մարդիկ փողոցներում են քնում, նորմալ բան է, մի նեղվեք։ Լուրջ եմ ասում, ինչ կա տեղ, տունը մնացի, հո ուրիշի տունը չես, հոր տունն ես էլի, ինչ ես նեղվում։ Մի լսեք այդ տատական այդ խոսակցությունները, մեզ տղա ես պսակվի, մեծ աղջիկ ես պսակվի, լավ է ամուսնանալ, օրինակ իմ համար իմ մտածելով նորմալ է, հարմար է ամուսնանալ, ասենք տղաներին, 22-23-ից սկսած, մինչև 27-28, որ հետո դառնում են պրոբլեմատիկ, որոշ եղբայրները հիմա ամեն չեն ասի։ Հա, աղջիկներն էլ նույնը, աղջիկներն էլ 20-ից սկսած, էլի, տենց ամուսնանան մինչև 25-27, նորմալ է։ Եթե 30-ը չի նշանակում վայ տունն ես մնացել, սիրելիս։ Չէ, ուղղակի այդ մասն ակտիվ ամուսնական պերիոդն է, որ ամուսնանում են հիմնականում, ասենք աղջիկները 20-ից 25, տղաները 22-ից 21-ից մինչև 27։ Մնացածը, ով որ այս մասը անցնում է, դառնում է բարդ մարդ, սիրելիս։ Անձնական փորձս ես գիտեմ, ես 29 տարեկանում եմ ամուսնացել, արդեն բարդ էի։ Արդեն դու սկսում ես, գիտես ինչ, սենց ամեն ինչին, սենց կներեք բարկահայկական, քթի մազ ես դառնում։
ամեն բծախնդիր սենց էլի, հա, էսի սենցա, էնի սենցա, սրա, էսի, վա հետը խոսացի ծամուն էր ծամուն, հա, ոչ ինչ, դուրը չեր գալի ասեր ծամունը կցի, հասկանում եք, դու արդեն, տեսեք, են 16-17 տարեկանները հեշտ են ամուսնանում, իրանք մտածելու բան չունեն, էքսպրոմտա իրանց մոտ ամեն ինչ, ասում ես ինչի հետ ամուսնանում, ենքան լավ բրոշկա կար մազին, ինք հետ բրոշկան տեսել է, բրոշկայով իրան ասիր արվել, սյո, իրա միտքը այդքանի մեջ է, իշկան բայց մեծանում ես, ենքան դժվարանում է, ենքան համեմատականներ ես դնում, հետո որ գիտես, արդեն մարդը 30-ից հետո, բացի ամեն ինչը, իրա ուզում արդեն իրա կողքը հասուն մարդ տեսնի, լուրջ, հասուն, կայացած մարդ, այդ էլ խանգարում է, որ ամուսնանա, որտեվ եթե ամուսնության մեջ ինչ-որ պրինցիպներ ես դնում կողքերդ, ինքը խանգարում է, ամուսնանում ես մարդու հետ, ոչ թե իրա մեքենայի, իրա տան, իրա ապրած, դու կասես բայ, որ 30 տարեկանա բանի չի հասել էլ ինչ, ինչ ես իմանում, կարող է 5 անգամ հասելա, հիմա ուղղակի սխալ պերիոդան, սխալ քայլա մի օր արել, ամեն ինչ կորցրելա, հետո ինչ, հետո ինչ, ամեն ինչ, մենք մարդ ենք, ամեն ինչ կարելի, մարդու հետ ամուսնացի, ոչ թե իրա ունեցածի, իրա չգիտեմ ինչերի հետ, մարդու հետ շփվի, տես այդ մարդու հետ դու կարաս ընտանիք կազմես, մարդ արարածի հետ, այսօր մի քիչ խնդրահարույս է, մարդիկ չեն ուզում, գիտեք, այնքան լավ է, որ երկուսը իրար հետ սկսում եք զրոյից, այնքան քաղցր ու անուշ է հետո դա, բայց այսօր մարդիկ ուզում են մի անգամ այսպես մարդու հետ լինեն, որ ամեն ինչ ապահոված է, այդ մարդը, որ ամեն ինչ ապահոված է քեզ տանում է տուն, նու մինիստրու կարող է տանի, հա, ինքը տանելու է տուն, հենց դնի հերթական իրա ասենք այդ ստատուետկաների մեջ միած ստատուետկա, հերթականը ասենք, այդ մեկ հինգատ մեքենա ուներ կոլեկցիայի մեջ, հիմա էլ տունը կոլեկցիայի մեջ միած էլ կնիկ կարա ունենա, դրա համար մի նայեք էլի ունեցվածքին, դիրքին, պաշտոնին, եւ այլի, նայ դու այդ մարդուն հավանում ես, թե չէ, մարդ արարածին, մարդու հետ ամուսնացի, ուրիշ ոչ բանի հետ, ինքը ես ինչի տղենա, քո ինչին ա պետք է այդ ինչը, այդ ինչը այսօր, այդ ինչն ա կարա այն ինչը դառնա վաղը, բա դու ինչ ես անելու, հա, ոչ մի բան մի նայեք, ոչ մի կոմ, մենակ մարդուն, այս մարդը կարա իմ կեսը լինի, թե չէ, ու սյո, լավ, եթե հարցեր կլինի գրեք սենց, ինչ հարց ունենում եք գրեք, սա մի քիչ շատ բան թեմա է, զգայուն թեմա է, որի պատճառով շատ ընտանիքներ սխալ են կազմվում ու հետո դժբախտ ընտանիքներ են դառնում, ավել լավա կցես, բռնես, մտածես, հաշվարկը ճիշտ անես, նոր քայլ անես, ոչ թե շատերն ասում են, այ մարդ գնում եմ, ինչ լնում ա լինի, էդի այն չի, որ ասես, այս տարի գնում եմ Եգիպտոս հանգստանալու, ինչ լնում ա լինի, էդի այդ մի շաբաթվա գնալը չի, դու գնում ես ամբողջ կյանքիդ համար, ուշադիր եղի, ուր ես գնում, սա չեմ էլ ասում, որ վախենաս վաղը սաղասես, չէ, փոշմանում եմ, չէ, ուղղակի ռեալ մտածեք, մարդ արարածը դիմացիդ, քոննա թե չէ, ուզում ես ինքը քոնը լինի, թե չէ, վերջ, կողքերով ոչ մի բանի մի նայեք, մի ամուսնացեք փողի պաշտոնի հայտնիության համար, մի ամուսնացի փողի պաշտոնի հայտնիության համար, տանը քեզ ոչ հովիվա պետք, ոչ բիզնեսմեն, ոչ համաշխարային հայտնի աստղ, տանը քեզ ամուսին կամ կինա պետք, դրա համար ոչ մի բանի, ոչ մի ստանդարտով մի ամուսնացի, էլ եմ ասում, անձնավորություն, մարդ քո առաջ, ովա, պատրաստես իրա հետ կյանքդ կապես, որովհետև տեսեք, մանավանդ այսօր դուք լավ տեսնում եք, ինչքանա աշխարհը փոխվում ամեն օր, հայտնի մարդը կարա դառնա ոչ մեկ, այսօր ես մեր երկրի ստեղի բոլոր հայտնի մարդկանց ամեն ինչը դրսում խլել են, իրանց էլ դարձել են բանը, պերսոնա նոն գրանդե, ոնց են ասում, չեն անհաճելի անձնավորություն, աշխարհով մեկ, այսօր դու այս երկրի պասպորտով ստեղից, որ դուս եկար, ոչ մի Եվրոպա, ոչ մի Ամերիկան երկիր չես կարա գնաս մանգալու, որտև ես մարդիկ ունեն, տանոտներ գիտեմ, որ
արդեն այնտեղ Գերմանիայում են ռուսերեն չեն խոսում։ Իրար հետ գերմաներեն են խոսում։ Որովհետև մի բառ լսում են ռուսերեն, միանգամից վատ նեգատիվ ռեակցիա։ Աշխարհը նենց է փոփոխվում, որ դու կարաս, տեսեք, բիզնեսմեններին մի վարկյանում բոլորի ունեցվածքը վերցրել են։ Իրանք ընդհանրապես հիմա ոչի բան չունեն, ովքեր որ իրանց գումարները սաղ դրսում էր։ Ուղղակի սառացրել են։ Մի րոպե հետո իր ամենա ունեցվածքը միլիարդատիրոջ, գիտեք ինչն է, իր ձեռքի թանկարժեք ժամը կնոջ ականջների բրիլյանտները։ Սաղ միանգամից սառացրել են։ Այսինքն աշխարհը շատ փոփոխական է։ Երբ որ դու ինչ-որ մեկի փողի, պաշտոնի, դիրքի, հայտնիության հետ ես ամուսնանում, դու ամուսնանում ես ոչ թե կայուն մարդու հետ, ինչ-որ փոփոխական արժեքների հետ։ Դու ամուսնացի կայուն մարդու հետ։ Զոնքաճիս պատմությունը պատնեմ ձեզ։ Աննա խաբար չես տա, չէ՞։ Լավ, պատմեմ, չէ, վատ բան չի, ես ռիսկ անեմ, վատ բան պատմեմ Զոնքաճիս մասին։ Ուրեմն, մի հատ մեքենա ունեի, շատ տենց պրեստիժնի, շատ կառավարական տեսք ուներ, սաղ մեջը կնոպկաներ էր, լուսեր էր, բան սենց, էլ ին ժամանակ 15 տարի առաջ, այդ բաբշե, Lexus էր, այդ վերջի կլասի, շատ լավ բան էր, մեքենա էր, ու այդ մեքենայով ես գնացել եմ Զոնքաճիս մոտ, ուրեմն Զոնքաճիս աշխատում է, մանա, դասախոսա բանում, գյուղ, ակադեմիա, թե ինչ, Հայաստանում, ուրեմն բոլոր ուսանողները դուրս կանգնած են, պատկերացրեք, այդ արևոտ եղանակ, երիտասարդական մետրոյի մոտ, բոլոր ուսանողները դուրս կանգնած, ես էլ ուղղակի զանգել եմ, պիտի գա ինչ-որ բան տանի, ինչ-որ բան պիտի փոխանցեմ Զոնքաճիս, եկել եմ, կանգնել եմ, զանգել եմ, ասում եմ, Զոնքաճյանի չի, եկա վերցրեց ու գնաց, այդքանը, քշե գնացել եմ, ես ոչի բանից խաբար չեմ, ինքը որ հետ է գնում, ուսանող տղեկը, ասենց շուստրի մոտ են մեն, յա, Եվգենի Լևոնովնա, հետ ով էր այդ մեքենան, ասմա պես ասեր, ինչ ա եղել, ասմ են, մալածեց, Եվգենի Լևոնովնա, ձեր աղջիկը լավ էլ, պես այա կպցրել, գիտեք ինչ ասմ, ասմա ասեցի, դեբիլներ, իմ աղջիկը որ այդ մաներ գալի, իրանք ոտով էին ման գալի երկուսը, հայ, տեսեք, ինչքան կարևոր է, հասկանում եք, որ ոտքով ես ման գալիս, այդ մեքենան, երկու երեք հատ մեքենա մեր տունը մի շաբաթում կանգնեցին, ես քիչ գրե հետները ինչ անեի, այն հրաշքով աստված են սենց պրոսը բերեց, տեղ չկար, բակում 5 հատ մեքենա էր կանգնած, մենք չգիտե էր ինչ անեի, տարել էիք եկեղեցու կենտրոն, ամեն ինչ փոփոխական է, մի րոպեմ կարա նենց բանել քո կյանքում, դու չես կարա կախվես ոչ երկաթից, ոչ ոսկուց, ոչ պաշտունից, դրա համար շատ կարևոր է դու մարդու հետ ամուսնանաս, ոչ թե ունեցվածքի կամ դիրքի, լավ։ Մենք Աննայի հետ որ ընկերություն էինք անում, երկուսս էլ գիտեք ինչ էինք անում։ Մենք այս Երևանի եկեղեցու ֆինանսական թիմից էինք, այդ դույլերն էինք շարում հավաքում զոհաբերության ժամանակ։ Հա, երկուսս ատեղ ենք սկսել ընկերություն անել։ Դրա համար ինչքան դուք առանց շահի է ձեր մոտ ամեն ինչ, այնքան օրհնված է, այնքան քաղցր է, Անուշա, իրար հետ հաղթահարում եք խնդիրները, իրար հետ էլ հեշտ է առաջ գնալը։ Գնացինք առաջ, մեր եկեղեցուց մի հատ քուրիկ կար, ամուսնացել էր մի հատ շատ հարուստ տղայի հետ աշխարհիկ, որտեղ շատ հարուստ էր, ընկերուհին մի օր գնացել էր իր անձն, մի քանի երկու տարի հետո, ասել ոնց ես, ասել արեցուս տամ ոնց եմ, տարել էր կարձրոպներ բացեմ մեջը մի հաուրատ շոր, ընդեղ մի հաուրատ կոշիկ, ասել էր ամուսնացել եմ մի քանի մեքենա ունենք, բայց մարդու սիրազներն էր իրակող կնստում, ինքը գնում է հանգստանալու, բայց սիրազների հետ ես չեմ տենում իրան, այդ սաղ ցույց էր տվել կոշիկները շոր, ասել էր ես մարդուս հետ չեմ ամուսնացել, սրանց հետ եմ ամուսնացել, այսինքն ինքը իր անտրությունը հասկանում էր ինչ է կայացրել, ինքը կոշիկի հետ ամուսնացել, ոչ թե մարդու, հասկանում եք, որ 5 հատ ավել կոշիկ ունենա, դրա համար պետք չի ոչ հարստության, ոչ պաշտոնի, ոչ դիրքի համար ընտրություն անել, հաջորդը մի ամուսնացի չափից դուս խանդոտ մարդու հետ, կյանքը դժոխք կդառնա, այն որ ասում է, դե հիմա արի սրան բացատրի, որ տրամվայ եմ սպասում,
Հա կյանքը դժոխ կդառնա, չամուսնանաս չափից դուս խանդոտ մարդու հետ, կապչունի աղջիկա թե տղա։ Աղջեն տելևիզրի մեջ ու տուղուն խիտ ենս նայեցիր երկար, բա ում նայի կինոյի մեջ տղուն են ցույց տալի, կինոյա նայում մարդը։ Չես երկար նայում, աշկերը թեքի ենց էդ տղուն են ցույց տալի, հա։ Դրա համար մի ամուսնացեք խանդոտ մարդ, չափից դուս խանդոտ մարդկանց հետ, հա։ Ընտանիքում պիտի փոխադարձեր ու վստահություն լինի սիրելիս։ Մի հատ բան էլ ասեմ կարևոր, մի ամուսնացի են մարդու հետ, ում երկար ժամանակ մերժել ես։ Ես իմ կարծիքն է, կարաս գրես, կարաս չգրես, կարաս անես, կարամ չանես, կարաս չանես։ Մի ամուսնացի են մարդու հետ, ում երկար ժամանակ մերժել ես։ Հիմա էլ ասենք խղճահարության մեջ ես, կամ արդեն դեմքին սովորել ես այնքանը եկել ասել արինգերություն անենք, ու ամուսնանում ես։ Գիտես ինչա տենց դեպքերում հիմնականում տեղի ունենում։ Ամուսնության հաջորդ օրվանից այդ մարդը սկսում է հիշել իր վիրավորանքներն ու նվաստացումները, ու կյանքը դժոխք է սարքում։ Ես դեպքեր գիտեմ, որ ամուսնության օրը հարսանիքի ժամանակ տղեն շուռա եկել աղջկան ասել է, «Վերջը քեզ հասա, այս օրվանից արգելվում է քեզ հորդ տուն գնաս»։ Ու 7 տարի չի թողել հորդ տուն գնա, ծառայի պես պահել է, որովհետև ամեն անգամ հիշել այն, որ վիրավորում էր այդ աղջիկը, այն, որ լուսամուտի պակ նստած էր, ինքը վերևից ծիծաղում էր վրեն, այն, որ ճանապարհ ուզում դներ կոպտում էր, սա լցվում է մարդու մեջ, հետո սերն ու ռոմանտիկան հենց անցնում է, ամուսնական հարաբերությունում էր սկսում է դուրս տալ այդ ամեն ինչը։ Դա համար եթե մարդուն չափից դուրս երկար ներժել ես, ուրեմն չկա մեջը, զորով քեզ մի համոզի, բայց կարողավ սյոտիկի հասեմ, մեղ կա։ Ա զորով մի ամուսնացեք, սիրելիներս։ Լավ, անցնենք առաջ։ Մի ամուսնացի մեկի հետ, ում հետ կարելի է ապրել։ Մի ամուսնացի մեկի հետ, ում հետ կարելի է ապրել, հա։ Ամուսնացի նրա հետ, ում առանց իրա չի կարելի ապրել, հա։ Այն էս մարդու հետ, առանց որի չի կարելի ապրել։ Այս միշտենյայով ամուսնացի։ Մի ասա, հա դե ոչինչ, սրա հետ էլ կարելի ապրել։ Այդպի ամուսնություն չի, այդ ընտանիք չի։ Չէ, նենց մարդու հետ, որ ասա, ինքնա ու վերջ, դու պետք է հասկանաս, որ ինքնա ու վերջ, եթե ինքը չի ու վերջ, գիտես ինչ ես անելու, ամեն անգամ ինչ-որ մեկին տեսնելուց ասելու ես, բայց կարող ես սրա հետ ամուսնանայի։ Սաղ կյանքը սկսելու ես մտածել, որ այ մարդ խի վրազեցի, սրա հետ պետք է ամուսնանայի։ Դրա համար բանը ձևական մի ամուսնացի էլի, դե ոչինչ, հա, հա դե տղա է, աշխատում է, նորմալ է, նայում եմ, եկամուտ ունի, խելոք տղա է, կռիվ չի անում, չի հարբում, կարելի է հետ ապրել։ Տելևիզոր ես առնում, ինչ ես առնում, հա, կնոպկաները ձեռա տալիս, տալիքները լավ է, հա, վերցնեմ, տանեմ տուն։ Չէ, ամուսնությունը երկուսը մեկ են դառնում, հասկանում եք, այդ վերապրումը պետք է կոմեջ լինի, որ ես իմ կեսն եմ։ Առանց զգացմունքների ամուսնությունը շատ անկայուն է լինում։ Երկերքոց 2-2։ Մի երկու տեղ ու արդեն անցնենք ամուսնությանը։ Երկերքոց 2-2։ Ինչպես Շուշանն է փշերի մեջ, նույնպես իմ ընկերուհին աղջիկների մեջ։ Դες այն պահին, երբ ընտրություն ես անում, ես ամուսնացող զույգերին միշտ սա ասում եմ։ Այն պահին, որ դու ընտրություն ես առնում, աշխարի բոլոր աղջիկները դառնում են փուշ, քո ընկերուհին դառնում է Շուշան։ Եթե մեկին ընտրել ես, ուրեմն քո համար բոլոր մյուսները պետք է փուշ դառնան։ Ոչ թե, օրինակ քուրիկներ կան, գիտեք ինչ վատ բնավորություն ունեն։ 7 հոգի նավսյակի պահում են, չեն ասում վերջնական, բայց սենց գիտեք ինչ անում։ Ես 5-ատ ուզող ունի, ոչ մեկին չի հեռացնում իրանից, որովհետև մարդ ես, ասում է, կարող է ուրիշ ավելի լավ տարբերակ չլինի, էսի կա ու կա, մեջերից կընտրեմ։ Այդ ամենավատ բանն է։ Գիտեք ես ոնց էի ընտրում, ոչ թե ընտրում, ես ոնց էի աղոթում, երբ որ ես ընտրություն չունեի։ Ես աղոթում էի, ասում էի Տեր Աստված, խնդրում եմ բոլոր աղջիկները, որ ինձ սիրում են, որ իմ կեսը չեն, իրանց բոլորի սերը լցրու իմ կեսի մեջ, թող ոչ մեկին չսերի, ինձ ավել մարդու սեր պետ չի, բայց մարդիկ կան, որ իրանց դուր է գալիս, որ իրանց շատ սիրեն, հլը մի քիչ էլ ֆլիրտաված են անում, մի քիչ էլ ձևեր են անում,
որ սիրողները շատանան, իմանալով, որ այդ իրան չի ուզելու ինքը, բա խես պահում այդ մարդուն, թող թող գնա իր կեսին գտնի։ Սա շատ վտանգավոր բան է, եկեղեցիներում շատ եմ հանդիպել սա, մենակ մեր մոտ չի ամենտեղ, որ աղջիկը մի քանի տղա է պահում։ Եթե հաստատ գիտես, որ այդ տղան քոնը չի, ասա չէ, գնա, գնա քեզ ընկերուիչ արի, ես ուզ ժամանակ մի կորցրու։ Լավ։ Ասում եմ, ինչպես Շուշանն է փշերի մեջ, նույնպես իմ ընկերուհին աղջիկների մեջ։ Պրծավ, մեկին հավանել ես, մյուսը դառնում է փուշ։ Շարունակության մեջ ասում եմ, ինչպես խնձորենն է անտառի ծառերի մեջ, այնպես իմ սիրեկանը տղաների մեջ։ Նրա հովանեին հավանեցին, ստեցին նրա պտուղը քաղցրակ հիմքիս։ Վերջ։ Ինչ որ մի աղջիկը հավանեցիր, ինչ որ մի տղայի հավանեցիր, բոլոր տղաները քո համար արդեն վայրի ծառեր են։ Անպտուղ։ Ասում եմ, իմ խնձորենին է, իր պտուղն եմ մենակ հավանում։ Մյուսները թունավոր են, հեռու մնա։ Ոչ մի ձևով զայգրվեց մի արը, ոչ մի ձևով։ Կտրի քեզանից ամեն մեկին, եթե ինչ որ մեկին հավանել ես։ Դու պետքա այդ տպավո այսօրում հետ էինք խոսում։ Հա, դու պետքա իմանաս, այն րոպեից, որ քո ընտրությունը կայացրեցիր, միանգամից երկուսովդ հայտնվում եք անմարդաբնակ կղզում։ Էլ ոչ մեկ չկա։ Բրծավ, ինչև տեղ էր, լավ, որ չասես։ Հա, դե մեկի հետ ման եմ գալիս, բայց հլը փնտրում եմ, էլի մարդես, կարող ավելի լավ տարբերակ լինի, բա ուր ես ման գալի։ Ավելի լավ ման չգաս, եթե հլը փնտրում ես, ուրեմն սիրտը չի կպեի, ինչ գործ ունես ուրիշի տղամարդու հետ։ Գնացինք առաջ, ամուսնություն։ Ժողովող 4:9-12 Երկուսը լավ է, քան թե մեկը, որ նրանք վարձ կունեն իրանց աշխատանքից, որովհետև եթե վայր ընկնեն, մեկը մյուսին վեր կկացնի, բայց վայ մեկին, որ ընկնի, և մի երկրորդը չկա, որ նրան կանգնեցնի։ Եվ երբ որ երկուսը միասին քնեն, կտաքանան, բայց մեկը ինչպես տաքանա, և եթե մեկը նրան բռնություն անի, երկուսը նրա դեմ կկանգնեն, և երեք պատիկ թելը շուտով չի կտրվի։ Առաջի բանը, որ ասում է ժողով, ասում է, երկուսը ավելի լավ է, այսինքն ամուսնացեք ժողովուրդ, երկուսը ավելի լավ է, ամուսնացեք սիրելիներս, հա։ Իհարկե մարդիկ կան, որ գիտես ինչ, լինում է դեպքեր, որ ասում են, բա գիտես Հիսուսն ասեց մարդ Երանի նրան, որ իրան ներքինացնի Աստծո արքայության համար, գիտես մի երկու տեղ կա Աստվածաշնչում, որ եթե մարդը լրիվ տրված է ծառայությանը Աստծուց, ինձ Աստծուց խոսք ունի վերջնական, հա, որ ինքը պիտի լրիվ տրված լինի ծառայությանը, ինքը իրան ներքինացրել է Աստծո արքայության համար, այդ մարդը դու չամուսնանա, բայց մնացած ժողովուրդը պիտի ամուսնանան, ամուսնանալը լավ բան է։ Հա, Աստծու նպատակն է հենց սկզբից, աճեք, շատացեք, լցրեք երկիրը, լավ։ Դրա համար ամուսնությունը շատ կարևոր, ասում է երկուսը ավելի լավ է, երկրորդը ասում է միմյանց կոգնեն, երբ որ երկու օքեն են, միանց կոգնեն, որ չսայթակեն, որ տաքանան, տեսեք ասում է, որ ընկավ վայր ընկավ, այն մեկը կոգնի բարձանա։ Ոնց է, թեկուս հոգևոր եմ, գիտես, դու կարող շատ ինչ-որ հարցակումների տակ լինես, կարող ճնշումների տակ լինես, կարող չգիտեմ ինչերի մեջ լինես, ամեն ինչ հնարավոր է, բայց մեկ կողքդ մարդ չլինի մի հատ։ Ես հիշում եմ մի տարի իրոք հարցակումների մեջ էի ու տեսիլք եմ տեսնում, սենց վրես մի հատ դև է գալիս, սենց ես չեմ կարում, անզոր եմ, դաժե իրան խփեմ։ Ես լրիվ գիտեք ինչ վիճակում եմ, որ մենակ այն որ մարդուն սենց բռնես կապես ու ասենք մեկը դանակով գալիս է, որ մենակ սպասում ես, որ ես գալուս, ես ոչ մի բան չեմ կարող անեմ։ Սենց գալիս էր վրես մեկ էլ կողքից աննան թրով եկավ, որ մի հատ չտվեց, ռեալ տենում եմ հետ ու կռիվ անում հետը վերջը հաղթեց։ Ու ես սենց հա ես մի քիչ նեղ բան եմ, մի քիչ հարցակումների տակ էի, բայց աղոթող ունեմ տունը, կռվող ունեմ հետս։ Դրա համար կարևոր է սիրելիս, որ այդ զույգ կազմելը կարևոր է, լավ, հոգևոր դրա համար։ Եվ երրորդը գիտեք ինչ ասում, ասում է, երեք պատիկ թելը շուտով չի կտրվի։ Երեք պատիկ թելը, այսինքն դու, զույգդ և Հիսուսը։ Երեք պատիկ թելը չի կտրվի։ Նավաստիներին, որ հարցնես, ամենաուժեղ ուզելը մարսկոյի հետ կապը, երեքն է, երեք հատանոցն է, ոչ թե 20 հատ թելը, որ ֆռացած ասենց, երեք հատանոցը ամենաուժեղն է։ Հա, ինքը ամենաուժեղ ճիշտ բանն ունի, էլի, ասում է երեք պատիկ թելը շուտով չի բանանի կտրվի։
Այսպես, մի քանի խորհուրդ ընտանիքի հետ կապված։ Առակած 24, երրորդ խոսքը կարդամ։ Տունը կշինվի իմաստությունով ու հանճարով կհաստատվի։ Տունը, Աստուծո խոսքը ասում է, կշինվի իմաստությունով ու հանճարով կհաստատվի։ Ընտանիքը բարդ կառուցած երնես, եթե ձեր ընտանիքի միաբանող ուժը առաջերտին պետք է լինի փոխադարձ ցերը։ Եթե ընտանիքում չկա փոխադարձ ցեր, այդ ընտանիքի մեջ ուժը արդեն սկսում է կորել։ Որտեվ ցերը փակում է, ցերը հավաքում է, ցերը միաբանումը ինչի մեջով ուզում անցնեք, եթե ցերը կա ինքը միաբանում է իրար։ Եվ կարևոր մի բան, մարդիկ ասում են ամուսնանամ, ընտանիք կերջանկանամ։ Դու պիտի երջանկացնես քո ընտանիքը, ոչ թե ընտանիքդ քեզ։ Ընտանիքը քեզ չի կարա օգնի ոչ մի բանով։ Դու պիտի երջանկացնես քո ընտանիքը։ Լավ։ Ընտանիքը երջանկության կամ դժբախտության պատճառ կարա դառնա, որոշողը դու ես։ Գրեք։ Ամուսնական ինստրուկցիա, մի քիչ կխոսանք։ Գրեք սենց լավ, արեք այս սրան անցնենք, որպեսզի մենք ժամանակը երեք տիպի շփում ընտանիքում։ Լսվում է, չէ՞։ Երեք տիպի շփում ընտանիքում։ Առաջինը՝ մարմնավոր շփում։ Առաջի Կորինթացից 7, երրորդ խոսքից կարդամ մինչև 5-ը։ Մարդը թող իր կնկա պարտքը վճարի, այնպես էլ կինը իր մարդի։ Կինը իր մարմնի վրա իշխանություն չունի, այլ մարդը, այնպես էլ մարդը իր մարմնի վրա իշխանություն չունի, այլ կինը։ Իրար մի զրկեք, բայց միայն իրար հետ միաբանվելով մի քիչ ժամանակի համար, որ ծոմապահության աղոթքի պարապեք, եւ դարձալ մեկտեղ դարձեք, որ Սատանան չփորձի ձեզ ձեր անժուշկարության պատճառով։ Տեսեք, մարմնական շփումը շատ կարևոր է, ասում եմ, ձեր պարտքը վճարեք իրար, սիրելիներս։ Դու իշխանություն չունես քո մարմնի վրա, դա քո կնոջինն է։ Կինդ էլ իշխանություն չունի իր մարմնի վրա, դա քոնն է։ Ա, դա դուք մի մարմին եք եւ ստեղ պարզ ասում եմ, մարդը թող իր կնքա պարտքը վճարի, կինն էլ մարդու։ Դրա համար իրար, տեսեք, ամեն ինչ սկսվում է նրանից, երբ որ ամուսինները սկսում են կամաց-կամաց հեռանալ իրարից, սառել իրար հանդեպ, կամաց-կամաց մոռանում են, որ իրանք համել տունն են ամուսին։ Կամաց-կամաց սկսում են մանավանդ կանայք պատճառներ են ման գալիս, գլուխսա ցավում, ականջսա ցավում, չգիտեմ։ Աստված շունչը ասում է, իրար մի զրկեք, դիետայի մեջ չեք։ Մեկ-մեկ կարակ իրար զրկեք, երբ որ ծոմապահության մեջ եք, աղոթքի մեջ եք եւ այլն։ Ծոմեք վերցրի ինչ որ հարցով մի քանի օրով եւ այլն եւ այլն։ Մեր մի հատ պատմություն պատմեմ, չգիտեմ, Աստվածտայ այդ մարդը չտենա էլի։ Մի մարդ, լավ սենց ասեմ, ուրեմ շատ են սուպեր դուխովնի մարդիկ կան, որ շատ հոգևոր է։ Սենց էլ է, սենց սուպեր դուխովնի մի հատ մարդ, դե կինն էլ կինն ամուսնացել են, կյանք ա ուզում, ամուսնական կյանք ա վերջապես, բան։ Ընկերուն խորհուրդ է տալի, ասում է, երբ որ գալիս է տուն ինքը, մի քիչ սենց աչքերով նայի, սենց ֆաները, ֆան էլի փորձի ինչ որ ձևով, այս մարդը գալիս է մեքենայից իջնում է, մեկի տեսնում է, կինը լուսամուտից արդեն նայում է իրան։ Պատկերացրեք, որ գալիս է տուն, այս կինը սենց ռոմանտիկ ձևի, սենց դուր վերարկուն հանեմ, վերարկուն հանում է, ու դե արմա տիրա մարդն է, ուրիշին չի, մյդ հետևից գրկում է։ Շուրա գալիս ինձ անում, հետից գնա, Սատանա, շնության ոգի դու սարի տեղից։ Հասկանում եք, արդեն այնքան է ծայրահեղության հասը, որ իրա կնիկն էլ իրան չի կարա կպնի։ Հա, շատ ահավոր, վտանգավոր բան է, մեկ-մեկ հոգևորներն էս բաներ են անում, որ ասելու էլ չի։ Շատ չեմ ուզում էս թեմայի մասին խոսամ, բայց իրար մի զրկեք։ Հետևանքը պիղծայքերն է, հետևանքը առանձնանալն է, հարևանի աշկին նայել, հարևանին ծոր աշկով նայելն է, իրար մի զրկեք։ Երկրորդը՝ շնչավոր շփում։ Առաջինը մարմնական շփում էր, երկրորդը շնչավոր, դուշևն է, դուշևն է ասված։
Ծննդոց երկրորդ գլխուս մենք կարդացել ենք 18 խոսքում, ասում է, «Եվ Տեր Աստված ասեց, լավ չի, որ մարդը մենակ լինի, նրա համար մի օգնական շինեմ իրան հարմար»։ Շատ կարևոր է, որ դուք ունենաք իրար հետ շնչավոր շփում։ Երբ որ զրուցում եք իրար հետ, ման եք գալիս, խոսում եք, մտքեր եք փոխանակում իրար հետ, իրար հետ կինո, ռեստորան, ծով եք գնում, հասկանում եք, որ իրար վերապրեք որպես մարդիկ, հա, մենակ աշխատանքից հետո իրար հետ ճաշ ուտելով չի ամեն ինչ։ Եկանք ճաշկերանք, քնեցինք, առավոտ գնացինք աշխատանքի։ Շնչավոր շփումը շատ կարևոր է, դրա համար անպայման շնչավոր շփում ունեցեք, հա։ Առանձին գնացեք, երբ եք վերջի անգամ, ասենք զույգով առանձին գնացել ռեստորան, երկուսով։ Ես մի շաբաթ, հիշում եք, ասեցի մի շաբաթ ընտանիքի շաբաթա, ասեցի ընտանիքի շաբաթա բանը, կվերցնես կնոջը տանես ռեստորան։ Մեր եղբայրներից մեկը ստենստած է։ Ռեստորանից նամակ նկար է ուղարկել, ասում է, «Հովջ ջան, ասածը տարեցինք»։ Ու գիտեք ինչ նկար է ուղարկել, երկու զույգով իրանց կնանիքով ռեստորանում։ Այդտեղ ասում, ես ասում եմ, մենակ գնացեք ռեստորան, կնգնեք մարդու կնգնեք զրուցեք իրար հետ, ուրիշի մարդու կնգնանե բերելես, որ ինչից խոսակ իրար հետ։ Դոյս, այսինքն, մենք մեր հայկականով չենք կարում այդ բանը անենք, մեզի դժվար է։ Ինչ ուզում ես արա, մեզի շատ դժվար է, մեկա, հա։ Լավ, եկեք արագ-արագ գնանք առաջ, շատ ես այս մասին չբան չանեմ, որպեսի մենք շատ հասցնենք։ Լավ, լավ, լավ։ Դավաճանությունը չեմ ուզում ընդհանրապես խոսամ, հիշեք, դավաճանությունը քրիստոնեայի համար չի։ Մոռացեք, եթե փորձության ժամ, ցենց ասեմ ձեզ, եթե դու փորձությունա գալիս, կնոջդ ես դավաճանում, հետագայում փորձություն եկավ, հոգևոր Աստծուն ես դավաճանելու, դավաճանա, դավաճանա։ Հա, եթե մարդը սովորես դավաճանելու, դավաճանելու է ամեն փորձության ժամանակ։ Դրա համար այդ ձեր մտքերից հանեք։ Ուրեմ երկրորդը ասեցի, հա, մեկ էլ արեք միա սենց մազ գրեք երկրորդի մեջ ու անցնենք երրորդին։ Ուրեմ էմոցիոնալ բնական կարիքներ, որ պետք է լրացնեք ընտանիքում, հա, շնչավոր կարիքների մասին է։ Առաջինը ասենք, ջերմ հարգալից մտնոլորտը ունի տանը։ Տեսեք, դու պիտի ապահովես, ոչ մեկ քո տեղը չի գալու, քո տունը խաղաղ սարքի, ուրախ սարքի, ջերմ սարքի։ Այդ սաղ դու պիտի անես, չարչարանքա, աշխատանքա, տանջանքա, այդ քո վրա է, ոչ մեկի վրա մի գցի։ Դրա համար պիտի աշխատես ջերմ հարգալից մտնոլորտ, պիտի լինի կապվածություն միմյանց հանդեպ, որ ինքը տունը չի, մի տեսակ քո մոտ դիսկոմֆորտ է։ Ասում ես, երբ հագալու, կապվածություն պետի ունենակ ներկուն, շփում իրար հետ ժամանակ պետի անցկացնեք, արդեն ասեցի, ֆինանսական ապահովություն պետի փորձեք ունենակ, մանավանդ տղամարդիկ պետի նենց անեն, որ տանը լարվածություն չլնի ֆինանսական, հա, այսի կարևոր ընտանիքի համար, որ խոսքը միլիոնների մասին չի, որ ամեն ամիս չմտածեք, ըհը, հեսա վարձի օրն եկելա, որտեղից ենք տալու։ Ամեն ինչ արեք, որ ֆինանսական ապահովություն լինի տունը, որ խաղաղություն լինի, լարվածություն չլինի։ Չեմ ասում, մարդը 5 հատ մեքենա ունենակ, բայց սառնարանը լիքը լինի, տունը տաք լինի, հանգիստ քնեք, այն պրիմիտիվ բաները պիտի կարողանաս ընտանիքում ապահովես, որ լարվածություն չլինի տունը։ Իրար հանդեպ նվիրված ու ազնիվ պարտադիր, նվիրվածություն, ազնվություն, մեկ էլ կողակից հետ պիտի գրավիչ լինի։ Սիրելի քույրիկներ ջան, եղեք գրավիչ։ Այդ մեր եղբոր նման ձեր ամուսինը չի ասի շնության ոգի գնա։ Երբ որ գալու է ամուսինդ, մի քիչ կարաս մազերդ էլ հավաքես, մի քիչ թե պետք է շորոտ էլ փոխի, այ մարդ։ Դերյատ հանի վրեցեց մի հատ լավ պրազնիչնի, թող ամեն օր տուն գալուց քեզ պրազնիչնի տենա։ Հա գրավիչ եղեք, նույնը եղբայրների մասին է։ Գնացել ես աշխատանքի սուրպրիզով արի, մազերդ կտրած մի հատ հարդարված, թրաշված արի, թող զարմանա։ Ծաղիկները ձերքերիդ, մի քիչ գրավիչ եղեք, էլի մի սառացրեք այդ հարաբերությունները։ Ա, դե 20 տարվա կնիկս արդեն սովորել է դեմքիս։ Լավ էլի։ Գնացինք առաջ, տղամարդը պիտի լրացնի կնոջ կարիքները և կինը տղամարդու, հիշեք։ Պարտականությունները ցանում ես, կարիքները հնձում ես։ Սիստեմը սենց է ընտանիքում։ Երբ որ ինչ պարտականություն դու ունես որպես տղամարդ, ցանի, արա, որ քո կարիքները, որ ունես կարիք, որ քեզ տան որպես տղամարդ, հնձես,
նույնը կենոշն է վերաբերվում։ Պարտականությունները ցանի, որ կարիքները թնձես։ Էսի հոգևոր պրինցիպ է ընտանիքում։ Ուզում ես լավ լինի, պարտականությունները աբիազնեսցի, սեի, чтобы нужды пожнять, да пожнать нужды. Сеи обязанности, чтобы пожинать нужды. Առակած 11-ը գիտեք ինչ ասում, ասում է, իր տունը տանջողը քամի կհնձի։ Գնացինք առաջ, լավ, հոգևոր շփում, երրորդը։ Իրար առաջի Կորինթացից 7-րդ գլուխ, ես նոր կարդացի այդտեղը, մենակ 5-րդ խոսքը կարդամ, ասում է, իրար մի զրկեք, բայց միայն իրար հետ միաբանվեք, մի քիչ ժամանակի համար ծոմապահության աղոթքի պարապեք եւ դարձյալ մեկիկ դարձեք, որ Սատանան չփորձի ձեզ։ Ձեր անժուշկարության պատճառով։ Տեսեք, ասում է, ժամանակներ կա, որ դուք պիտի մտնեք հոգևոր դաշտ։ Ասում է, իրար մի զրկեք, բայց մենակ այն ժամանակ, երբ որ դուք մտնում եք հոգևոր դաշտ։ Այսինքն ժամանակ առ ժամանակ, որպես ընտանիք, դու պետքա ունենաք միաբան աղոթք, միաբան ծոմապահություն, միաբան եկեղեցի գնալ, հա՞, միաբան քայլեր հոգևոր ընտանիքը պիտի ունենա։ Նորմալ չի, երբ որ հարցնում ես, ասում ես, երեխը քան տարեկան, ասում ա 17, եկեղեցում ա ծնվե, ասում ես Սուրբ Հոգով մկրտված ա, ասում ա հա, հա մկրտված ա, ասում ա մի 5 տարի առաջ ասես մկրտվեցի, բայց հելը չեմ լսել աղոթելը, նորմալ չի, որ չես լսել, դուք ընտանիքում պետք է ընտանեկան աղոթքներ ունենաք, ու ինքը քո հետ լեզուներով աղոթի, ու դու լսես։ Մենք ամեն ուրբաթ հիմա ժամանակա ժամանակ տեղափոխում ենք։ Առաջ շաբաթ օրերն էինք անում։ Հիմա ամեն ուրբաթ ունենք երեկոյան մենք ունենք աղոթքի ժամ, որ 4-ովս սենյակում աղոթում ենք, երկրպագում ենք տիրոջը, աղոթում ենք հերթով, աղոթում ենք, ամեն մեկս մի աղոթքա վարում։ Երեխեքներն են աղոթք վարում, լեզուներով են աղոթում մեր հետ, վերջում հաղորդություն ենք ընդունում իրար հետ։ Ամեն երեկո օրհնում եմ երեխեքին քնելուց առաջ, ընտանիքում պիտի լինի հոգևոր մտնոլորտ։ Հոգևոր բաժին պիտի լինի ընտանիքում։ Հա, պիտի ընտանիքից հոգևոր հոտել գա։ Սա շատ կարևոր է։ Մեր հարևանները գիտեն, թե մենք բան ենք։ Եվրոպացի ենք, որ աննան որ աղոթում է իսպաներենի մոտիկ ինչ որ լեզուներով աղոթում։ Մեր կողքի հարևանը 7 տարից տեղի մասել է, մենք իման ենք, եվրոպայից ենք, իսպանացի ենք, ինչ ենք։ Այնքան այդ աղոթքները լսել է խեղճը։ Հա, նորմալ է։ Նորմալ է, սիրելես, բան տանեք, եթե պիտի հոգևոր հոտ գա ձեզնից։ Հա, մենակ հո ֆիզիկականն ու շնչավորը չի։ Մենք պիտի հոգևոր էլ ասելիք ունենանք, սիրելներս, հա։ Դրա համար մանավանդ տան տղամարդկանց է վերաբերվում։ Մեկ-մեկ հավաքի ընտանիքը տասա, այսօր աղոթում ենք։ Պապ, լավ էլի կլնի ես մենակ։ Կլնի մենակ, երբ ուզում ես հենա սենյակդ, բայց այսօր իմ հետ։ Այսօր մենք իրար հետ աղոթք ենք անում։ Քիրքը բացի տես, մեկ-մեկ տեսնում ես, որ երեխեքը չեն կարդում, լիքը ձևեր կա, մեկ-մեկ որ տարես ես դրմես չեն կարդում, մեկ-մեկ գիրքը բացի ինչ որ մի հատ էջ, ասա այսօր քննարկում ենք անելու։ Մի հատ տող կարդա, ասա այս տողի մասին որ մեկը ինչա կարծում։ Թո սկսեն իրանք խոսալ, խոսացրու տանը տանտամներին։ Խոսացրու, հոգևոր մտնելով ստեղծի, չես է նկատի, ոնց 10 րոպեն կդառնա 6 ժամ։ Երբ որ խոսակցությունը գնում է հոգևոր դաշտում, դու արդեն դառնում ես անկառավարելի քո ուղեղից, կառավարելի երկնքից։ Երկինքը տանում է, մեկի տանում ես ինչ ալինում, սկի չես էլ պատկերացնում ոնց ժամանակ անցավ։ Մենք այս կիրակի օրը Աննայի հետ պիցերում էինք ծառայում, բայց շաբաթորը հավաքել էինք ծառայողներին մոտ 20 հոգի։ 5:30 երեկոյան հավաքեցինք եկեղեցում, ասենք շփվենք, հյուրասիրվենք, խոսանք մի քիչ։ Աննային ասեցի, այնտեղ մանում գրիշ, որ ով կուշանա, երբ կարա կարեք։ Ասում եմ, բայց մարդը կարող է 8-ին գա, ի՞նչ անի։ Ասյան թողան էլի, ոչինչ։ Ինչ են կանելու, դա երիվ այնտեղ կլնենք։ Դե մտածում եք կարող է մնանք, էլի մինչև 8-ը։ Գիտեք, 5:30 սկսեցինք, 10:30 եկեղեցին արդեն փակումին զորով մեզ հանեցին, գիտեք ինչի։ Որտեվ մտել էինք հոգևոր դաշտ, ու մենք չհասկացանք ոնց 5 ժամ անցավ, մենք չէինք հավատում,
մենք նստած խոսում ենք ու շուռ եկանք, տեսանք 5 ժամ անցել է։ Մի հատ քուրիկ ժամը 8-ից վերել կացե կանգնել էր, ասում է, ես շատ եմ շտապում, գնամ։ 10-ից 5 մենակ, գիտեք ինչ եմ հարցրել իրան։ Ասում տուն կթողեն, ասեց հա կթողեն, ասի դե լավ է, փառք Աստծո։ 8-ից այսպես ոտի վրա ասես կանգնածա, 10 րոպեն մեկ նստում է, լավ էս մի բանը լսեմ նոր գնամ։ Մեկ էլ հելում է, ես արդեն պետք է գնամ, բայց մի հատ էլ 10-ից 5 նոր գնաց։ Դրա համար տեսեք, ուզում ես ընտանիքումդ հոգևոր մտնոլորտ լինի, հոգևոր քայլեր արա։ Հոգևոր քայլեր արա, թող մարդիկ քո մեջ համել հոգևոր մարդ տեսնեն ընտանիքիդ անդամները։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Մենք ժամանակը մեր լրացել է, բայց անգը չեք տալ, ինչ բարի է Էմինը դարել։ Փառք Տիրոջը։ Մենք մյուս շաբաթ ուրեմն կխոսանք տղամարդու ծառայությունից, կնոջ ծառայությունից, երեխաների դաստիարակությունից, ինձ էլ ասում եմ, ոնց որ այդքան հասցնելու ենք։ Եվ երեխաների պարտականություններից, մի քանի բան։ Մեկ էլ Կիսուր Կեսարի պարտականություններից, լավ։ Էդի մյուս շաբաթ, այսօր այսքանը, Տերը օրհնի ձեզ, կհանդիպենք շաբաթ օրը։ Աստված օրհնի բոլորիդ։